Այսպես հայտնի դարձավ, որ ռուսական խաղապահների վարած բանակցությունների շնորհիվ Ղարաբաղ Տելեկոմ Պակբաժնետ իրական ընկերության մասնագետներին հաջողվել է մեկնել վթարման վայր և տեղում աշխատանքներ իրականացնել Մալուխը վերականգնելու ուղղությամբ պայսպահի դրությամբ Արցախի Հանրապետությամբ։ Ողջ տարածքում ինտերնետ կապը վերականգնված է։ Խորին շնորհակալություն ռուս խաղապահներին Արցախի ինտերնետը վերականգնելու համար։ Նմանօրինակ թեմաների շուրջ ենք խոսելու այսօր առաջին եթերում, թաղավորում աշխատում է ձեզ համար Դավիթ Գրիգորյանը։ Պասանեն ռուս խաղապահներին հեշտությամբ կարելի է խնդրել, որպեսզի ինտերնետի մալուխը վերականգնվի, բայց օրինակ հոսանքազրկման ժամանակ դա երկար է տևում, գազամատակարման վերականգնման ժամանակ դա երկար է տևելու, և միջանցքի ամբողջական ապաշարջափակման մասով է լստեղության ահագին երկար է տևելու, բայց դե ինտերնետը կարևոր բան է, առանց ինտերնետ ապրել չի լինի։ Ինչևէ, այսօր Ֆրանսիան չի ճանաչում այդ, ասել է թե Լեռնային Ղարաբաղի անկախությունը, և սա համապատասխան է միջազգային իրավունքներին, որին մենք ենթարկվում ենք։ Այս մասին հայտարարեց Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը Ալեն Սիմոնյանի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Հիշեցնեմ, որ 3-3-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հրավերով Երևան է ժամանել Ֆրանսիայի արժանախագահ Յաել Բրաուն Պիվեն, պատվիրակության կազում են ազգային ժողովի փոխնախագահ Վալերի Ռաբոն, պատգամավորներ Ան Ժենտեն և Ան Լորանս Պետելը։ Իդեպ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Զվարթնոց օդանավակայանում անձամբ է դիմավորել Յաել Բրաուն Պիվեին։ Ֆրանսիացի բարձրաստիճան հյուրերի երեկոյանացի օրակարգը, երկօրյայացի օրակարգը հագեցած է, նախատեսվում են հանդիպումներ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և բարձրաստիճան այլ պաշտոնյաների հետ ազգային ժողովում ընդլայնված կազմով հանդիպում պատգամավորների հետ։ Բրաուն Պիվեն արդեն այսօր առավոտյան այցելել էր նաև Ցիցեռնակապբերդ, հարգանքի տուրք մատուցելու մեծ Եղեռնիկ զոհերի հիշատակին, ապա Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ գտնվել է Հայաստանի խորհրդարանում, որտեղ համատեղ ասուլիս է ունեցել իր պաշտոնակցի հետ։ Ու հենց այստեղ է, որ հնչել են մի շարք հայտարարություններ, այդ թվում այն մասին, որ Ֆրանսիան չի ընդունում Արցախի անկախությունը, քանի որ դա համապատասխանում է միջազգային իրավունքին։ Լսենք։ Ինչպես գիտեք, և Սենատը և ազգային ժողովը երկուսն էլ ընդունել են բանաձևեր դատապարտելու համար Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի սահմանին և դատապարտելու համար նաև շրջափակումը, Լաչինի միջանցքի փակումը։ Ինչ վերաբերում է անկախության ճանաչմանը, Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչմանը, դուք ճանաչում եք Ֆրանսիայի դիրքորոշումը, և այսօր Ֆրանսիան չի ճանաչում այդ անկախությունը, և սա համապատասխան միջազգային իրավունքին, որին մենք ենթարկվում ենք։ Ուսաց շատ ստապ ու պրագմատիկ մոտեցում է, այլ կերպ լինել անգամ չէր կարող, քանի որ Ֆրանսիան, չլինելով Հայաստանի Հանրապետության փաստաթ խտավորված դաշնակիցը, Լեռնային Ղարաբաղի խնդրի կամ ճգնաժամանի հաղթահարման հարցում արել է ավելին, քան անգամ կարող էր որպես ոչ դաշնակից պետություն։ Բանաձևեր, որոնք ընդունվել են պատերազմի ժամանակ, բանաձևեր, որոնք ընդունվեցին նախորդ տարվա վերջում, ավելին, ՄԱԿ Ամտանության խորհրդի նիստի նախաձեռնում, ինչպես սեպտեմբերյան դեպքերի հետ կապված, այնպես էլ Լաչինի միջանցքի վերաբացման հետ կապված։ Եվ քանի դեռ ինքը Փաշինյանն է հայտարարում, որ Արցախը աշխարհի կողմից չի ճանաչվում Ադրբեջանի տարածքից դուրս, ապա դրամաբանական է, որ հակառակը չպիտի խնդիր առաջացնի նաև ֆրանսացիների մոտ, և դրան չպիտի ձգտեն Արցախի ճանաչմանը չպիտի ձգտեն նաև Ֆրանսիայում։ Ինչևէ, դեպի Արցախի կարգավիճակի մասով հարցեր էլի հնչեցին, բայց արդեն ֆրանսացի լրագրողի կողմից ինչինի պատասխան, ֆրանսացի պաշտոնյան ազգային ժողովի նախարարը հայտարարեց, նախագահ հայտարարեց, որ այդ Ֆրանսիան չէ, որ անգամ Արցախի կարգավիճակը պետք է որոշի, այսպիսով փակելով անկախության հարցում Ֆրանսիայի անելիքների էջը։ Իսկ արդեն պատասխանելով միջանցքի վերաբացմանը, Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ հայտարարեց, լսենք։ Միջազգային իրավունքն ասում է, որ կա միջանցք, որը պետք է բացվի, և որ մարդկանց և մարդկանց շրջագայությունը պետք է վերականգնվի, միջանցքը ևս մեկ անգամ պետք է վերաբացվի հարգելով միջազգային իրավունքը։
Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ դեռ ամենասկզբում սահմանեց իր Հայաստան գալու նպատակը։ Այս այցը ամենայն անկեղծությամբ գուցե կարիք կա որոշակի համեմատել անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի նախկին խոսնակ Նենսի Փելոսի այցի հետ, որն իր Հայաստան ժամանելով գուցե կարողացավ կանխել Ադրբեջանի կողմից նախաձեռնվող մի հերթական հարձակումը։ Ինչևէ, լսենք թե ինչպես է բնորոշում իր այցի նպատակը Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը։ Ֆրանսիան միշտ եղել է Հայաստանի կողքին, ամրապնդելու համար իր սուվերենությունն ու անկախությունը, կառավարության եւ նախագահ Էմանուել Մակրոնի զգոնությունը, ինչպես նաեւ ընդհանրապես մեր երկրի զգոնությունը ամբողջական են, եւ այն պահին, երբ միջազգային իրավունքի սկզբունքներն են ոտնահարվում Ուկրաինայում, որտեղ Եվրոպայի ժողովրդավարական արժեքները վտանգված են, մենք վերահաստատում ենք այսօր, թե որ այդ բոլոր արժեքները պետք է մեր կողմնացույցը լինեն եւ որ Ֆրանսիան համերաշխ է Հայաստանի հետ։ Ուշագրավ է, որ Ֆրանսիան Ռուսաստանի Դաշնության կողմից Ուկրաինայի դեմ վարվող պատերազմի համատեքստում է խոսում իրողությունների մասին ու վերահաստատում, որ Ֆրանսիան Հայաստանի կողքին է։ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը կարծես ազդակ է տալիս հայկական կողմի, որ Եվրոպան ու Արևմուտքն առհասարակ պատրաստ են լինել օգնել ու աջակցել Հայաստանին, եթե Հայաստանի Հանրապետությունը գնահատական քայլերի ասել է, թե իր կոնկրետ գնահատականատար Ռուսաստանի Դաշնության կողմից վարվող արտաքին քաղաքականությունը։ Սակայն չմոռանանք, որ Ռուսաստանի Դաշնությունը չի վարում քաղաքականություն, այլ վարում է պատերազմներ, քանի որ քաղաքականության ու դիվանագիտության լեզուն ռուսների համար խորթ է։ Հետևաբար, արդյոք մենք դիտարկում են Ռուսաստանի Դաշնության հետ կոնֆրոնտացիայի համատեքստում Արևմուտքում խոստանալով արճակատման ժամանակ մեզ եւս զենք ու զինամթերք ուղարկել, ուսամ որ Արևմուտքում նման սցենար չեն դիտարկում։ Սակայն մի բանը հաստատ է, եթե մենք ցանկանում ենք աջակցություն ստանալ Արևմուտքից, գոնե թե Արցախի հարցում, գուցե դադարենք հույսներս դնել ընդհանրապես մեկ ուժային կենտրոնի վրա ու հայացք նետենք նաեւ այլ ուժային կենտրոններին։ Սա իդե վերաբերվում է նախ եւ առաջ Արցախին, քանի որ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ Յայել Բրաուն Պիվեն Լեռնային Ղարաբաղի մասին հստակ հիշատակեց իր ելույթում, առաջարկում եմ դիտել։ Մենք շատ անհանգիստ ենք Լեռնային Ղարաբաղում իրավիճակի կապակցությամբ, այն մեզ մտահոգում է, որովհետև այն շրջափակումը, որ շարունակում է դեռ տևել Լաչինի միջանցքում, մարդասիրական այնպիսի իրավիճակ է ստեղծում, որը գնալով վատթարանում է։ Վաղ նիսկ հանդիպելու ենք ոչ կառավարական մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչների, որոնք աշխատում են այս շրջապատման զոհերի հետ, այս նաև հիշեցնեմ, որ մինչ օրս օրինակ անգամ Ռուսաստանի Դաշնության պետդումայի շրջանակներում գետ մեկ պատգամավոր կարծիք ու դիտորոշում չի հայտնել Լաչինի միջանցքի փակման շուրջ։ Էլ չենք խոսում, որ դումայի խոսնակը նմանօրինակ հայտարարություններով հանդես գալ, պնդելով, որ միջանցքը պիտի բացվի։ Ոմանք ասեն, թե ռուսները հողի վրա են իրենց անելիքն անում, ոչ թե հայտարարություններով հանդես գալիս, բայց ցավն էլ այն է, որ չեն անում ոչ հողի վրա, ոչ էլ դրանից կտրված։ Արդյոք Արցախի վերնախավում կա հաշվարկ, թե այս կամ այն հայտարարությունն անելիս ինչպիսի հետևանքներ կարող են լինել Արցախի համար։ Արդյոք երբ Ռուբեն Վարդանյանը պնդում է, որ ռուսական խաղապահները պետք է շարունակեն մնալ Արցախում տասնյակ տարիներ ու պետք է անել ամեն ինչ, որպեսզի ռուսները իրենց լավ զգան Արցախում, համահունչ է միջազգային հանրության դիրքորոշումների հետ։ Ինչպես են Արցախում պատկերացնում, որ միջազգային հանրությունը պատրաստական կլինի աջակցել արցախցիներին, եթե Արցախի իշխանությունները լիակատար աջակցություն են հայտնում Ռուսաստանի Դաշնությանը, որն այժմ զավթողական քաղաքականություն է վարում հենց Ուկրաինայում, որին Եվրոպայում դիտարկում են որպես ահաբեկչություն հովանավորող երկիր, իսկ բազմաթիվ զարգացած երկրներ պարզապես ուղիղ պատժամիջոցներ են կիրառում ինչպես Ռուսաստանի Ռուսաստան պետության, այնպես էլ դրա բազմաթիվ կոնկրետ ու առանձին պաշտոնյաների նկատմամբ։ Ես պարզապես հիշեցնեմ, որ երեկ Ստեփանակերտ Երևան տեսակամուրջի շրջանակներում լրագրողներից մեկի հարցը հնչեց, որն ուղղված էր Ռուբեն Վարդանյանին. ինչպես է գնահատում ռուս խաղապահների գործունեությունը։ Պատասխանը լսեք ինքներդ։ Ինչ որ օգնում է այդ գործին, մենք անելու ենք ամեն ինչը, որ ռուս խաղապահներն լավ գա, որ ռուս խաղապահ գա, որ ինքը ստեղ իսկապես մեր դերը խաղում, որ ռուս խաղապահ գա, որ մենք հայերով անելու հասկանով իրաց դժվար վիճակը ոչ թե իրանց դեմ ենք, այլ իրանց կողմն ենք գայնած, որտեղ իրանք մեր կողմն են գայնած։
եւ վերջ տվեք թիախավորելը ռուսների դեմ այս իրավիճակում։ Եթե դուք հասկանում եք, որ դուք օգնում եք ադրբեջանցիներին, վերջացրեք այդ ամեն ինչը, վերջացրեք։ Ռուս խաղապանչներ ստեղ մենք չենք ունի ստեղ ընդհանրապես։ Դուք ինչի մասն եք ամենակարևորը հարցը տակ, որ իրենք իրաց քննարկենք, այդ եք ուզում, չեմ անելու այդ բանը ես, որտեղ ես հասկանում եմ իրաց ինչ համար իրաց պետք է ստեղ, իրաց չունեն, մենք չենք ունի, դա համար իրեն ասում, ամեն ինչ անել ենք, որ խաղապանչներ ստեղ մնան, երկարաժամկետ դառնան, ուժեղանան, իմեք իրաց ոգը կայնացնենք։ Համարային հարգանքով գոնե թե Վարդանյանի այն որոշման նկատմամբ, որ ինքը տեղափոխվել է ապրելու Արցախ, բայց կամ պարոն Վարդանյանը գիտի ինչ որ բան, որ չգիտենք մենք, մեզանից որևէ մեկը, կամ էլ պարոն Վարդանյանը ուղղակի նպատակադրվել է որպես միջազգային հանրություն ուղղակի ձեռք քաշի Արցախից ու Արցախահայերից։ Ինչու է ստեղծվում նման տպավորություն։ Նախ վերհիշելով Մակյան ընտանցան խորհրդի դեկտեմբերի 25-ի նիստը նվիրված Լաչինի Միջանցքին, եւս մեկ անգամ փաստենք, որ հենց Ռուսաստանի դաշնության ջանքերով տապալվեց Միջանցքի բացման ուղված հայտարարության տարածումը խորհրդի կողմից, եւ սա պաշտոնապես ընդունում են հենց իրենք, ռուսները, երեք դրամասին ասած Զախարովան անձամբ։ Եվ եթե ռուսական կողմի նպատակներ ամեն գնով բացել Միջանցքը, ապա ինչու ռուսական կողմը բոյկոտեց պատրաստի հայտարարությունը, դրանում փորձելով ներառել նոյեմբերի 9-ի ու դրան հաջորդած չգործող երակողմ փաստաթղթի մասին դրույթները։ Հետևաբար ռուսական կողմը նպատակ չուներ գործել բացելու Լաչինի միջանցքը, այլ նպատակ ուներ Արցախահայերին տերորի ենթարկելով կամ օգտագործելով պարզ ասած նրանց միջոցով միջազգային հանրությունից ստանալ խաղապահության միջազգային մանդատ, որին ոչ մի կերպ չի համաձայնվում Ադրբեջանը։ Եվ եթե ՄԱԿ-ի ամենատարածքային խորհուրդը այդ մանդատը հաստատեր, ապա Մոսկվան արդեն թքած կունենար Բաքվի կարծիքի վրա, քանի որ կա միջազգային մանդատ։ Սակայն Մոսկվան ոչ իր նպատակին հասավ, չստացավ մանդատը, ոչ էլ թույլ տվեց, որ ՄԱԿ անվտանգության խորհուրդը հայտարարություն ընդունի, ոչ էլ դրան զուգահեռ իրականացնում է Պուտինի կավորությամբ ստորագրված նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության դրույթները, բայց այս ամենի հետ մեկտեղ պահանջում է Հայաստանից Ռուսաստանի դաշնության համար ստանալ խաղապահության միջազգային մանդատ, ստիպում է Հայաստանի, այդ ինչպես է պաշտոնական Երևանը Ռուսաստանի դաշնության համար մանդատ խնդրելու աշխարհից, եթե այդ կշիռն ու դերը չունի, թե այստեղ է հենց միանում հումանիտար ճգնաժամի Արցախահայերին օգտագործելու միջոցով աշխարհից այդ մանդատը կորզելու մեխանիզմը։ Ազնիվ չեք, պարոն Այկ, եթե նպատակը Ռուսաստանի դաշնության համար Հայաստանի Հանրապետության միջոցով կլինի, թե Արցախի միջոցով Արցախահայերի կյանքերի գնով կլինի մանդատ ստանալն է, ապա ազնիվ ասեք դրա մասին։ Ասեք, սիրելի հայեր, այն 4000 զոհերը հիմա եւս 4000-ն են պահանջվում եւ պիտի ավելանան, որ օրինակ Ռուսաստանի դաշնությունը մնա հարավային Կովկասում։ Ձեր հաշվին ու ձեր միջոցով, սիրելի հայեր, Ռուսաստանի դաշնությունը պիտի շարունակի մնալ հարավային Կովկասում։ Այս դեպքում գոնե թե կիմանանք, թե ինչ գին է պահանջվում մեզնից, որպեսզի ռուսները կարողանան առևտուրանել թուրքերի ու ադրբեջանցիների հետ Արցախում ու առհասարակ հարավային Կովկասում իրենց կեցությունը երկարաձգելու համար։ Վերջապես արդեն հասկացել ենք, որ այդ գինը վճարելու է հայկական կողմը, հայկական կյանքերի գնով, ոչ թե ռուսական կամ թուրքական։ Իսկ ինչպիսին է լինելու նմանօրինակ հայտարարությունների հետևանքները միջազգային մյուս գործընկերների հետ շփումներում, քննարկելու եմ արդեն քիչ անց ռազմաքաղաքական փորձագետ Արմինե Մարկարյանի հետ։ Մնացեք մեր եթերում։ Տոն մատերիմներից գնի նորագույն Xiaomi Poco M5 smartphone-ն ամսական սկսած 1900 դրամից եւ ստացիր թիմից անլարական ճակալ, բարձրախոս եւ թիմ գեղեցիկ համար։ Team Telecom Armenia, ամանորը լի է հրաշքներով։ Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վարքյան։ Պատմական իրադարձությունները տեղի են ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին
հեռուստադիտողին ուղեկցելով որ Վալերիա Հոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Այսպես տաղավարում հյուրընկալել եմ ռազմաքաղաքական փորձագետ Արմինե Մարքայանին, շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Եկաք, այսպիսով նախ սկսենք երևի հայտարարություններից, որոնք հնչեցին Արցախից, որոշակի հրապարակումներ եղան փորձագիտական հանրույթում, որ արևմտյան կողմը չի հասկանում իրականում Արցախի շրջապակման մեջ է թե ոչ։ Եվ կան հստակ ազդակներ, որ մենք այնտեղ սով չենք տեսնում, մենք այնտեղ հումանիտար աղետ չենք տեսնում, հետեւապես ինչ եք մեզնից ուզում։ Արդյոք եթե այդպես է եւ արդյոք արևմուտք չի ընկալում իրականում ինչ է տեղի ունենում Արցախում։ Իրականում վերջին օրերին Արցախից հնչում են չափազանց մտահոգիչ հայտարարություններ, որոնք ըստ էության կարող են լինել կործանարար, առհասարակ արցախայերի համար։ Եվ սա պիտի մենք բարձրաձայնենք առնվազն ներքին լսարանի համար եւ կարծում եմ, որ պետական մակարդակում տարբեր խողովակներ պիտի օգտագործվեն, որպեսզի Արցախյան թևի ռազմաքաղաքական establishment-ի հետ հնարավոր լինի գալ որոշակի պայմանավորվածության, որպեսզի նման հայտարարությունները կամ չլինեն, կամ այդ հայտարարությունները առնվազն լինեն համակարգված։ Ինչու՞։ Քանի որ իրականում Արցախը գտնվում է այսօր շրջափակման մեջ, եւ մենք բոլորս հասկանում ենք, որ այդ շրջափակմանի մասը Արցախը հայաթափելն է, սա Ադրբեջանի ցեղասպան քաղաքականության բաղկացուցիչն է։ Եվ երբ Արցախի կողմից արվում է տվյալ հայտարարությունը, որ որոշ անձինք իրենց անձնական պայմանավորվածությունների շնորհիվ կարողացել են մուտք ելք ունենալ, սա բնականաբար մեր միջազգային գործընկերների կողմից դիտարկվում է այնպես, ինչպես ներկայացնում է իրավիճակը Ադրբեջանը, առայն որ Լաչինի միջանցքը փակ չէ եւ մարդիկ կարող են գնալ եւ գալ։ Սա չափազանց վտանգավոր է եւ այո, ես շատ մտահոգված եմ այս հայտարարություններով եւ կարծում եմ, որ այն առյուծի բաժին աշխատանքի, որ Դավիթ Ստեյցյանը այս օրերին արվեց եւ Հայաստանի Հանրապետության արտաքին գերատեսչական մարմնի կենտրոնական ապարատի կողմից եւ արտասահմանյան երկրներում տեղակայված դիվանագիտական ներկայացությունների եւ դեսպանատների կողմից եւ առասարակ այն NGO-ների կողմից, որոնք առաջ են տանում մարդու իրավունքների հարցերը եւ անհատների կողմից, ըստ էության այդ բոլոր աշխատանքները կարող ենք ասել, որ այսօր կարող են փոշիանալ, ընդ որում ադրբեջանական կողմը անթակույց խրախճանքի մեջ էս հայտարարություններից, եւ ես կարծում եմ, որ այո, պետք է այս առումով առնվազն գոնե պետական խողովակներ օգտագործել եւ հորդորել մեր արցախյան թևին, որպիսի նման հայտարարություններ անելիս մի քանի անգամ ավել մտածեն։ Հիմա դառնանք շատ հստակ հայտարարությանը, որ հնչեց Ստեփանակերտ Երևան տեսակամուրջի ժամանակ, լրագրողը հարց ուղղեց Ռուբեն Վարդանյանին։ Նախ փաստենք, որ տեսակամուրջի ժամանակ նախագահ Արայիկ Հարությունյանը որևէ տեսակ ներկայություն չի ունեցել եւ հիմնական գործող անձը հենց Վարդանյանն էր, բայց հարցին ի պատասխան գոհ եք արդյոք խաղապահների գործունեությունից, Վարդանյանը նախ ջղայնացավ, ասելով, որ բավարար է հարցը տակ, եւ երկրորդը, որ ամեն բան Արցախի իշխանությունները եւ արցախցիները անելու են, որպեսզի խաղապահները իրենց Արցախում լավ զգան եւ տասնյակ տարիներով մնան Արցախում։ Հիմա սա ինչ տեսակ վտանգ կարող է առաջացնել քաղաքականին։ Երեք շատ տարօրինակ հայտարարություն է, որտեղ իրականում ռուս խաղապաների առաքելությունն է անել այնպես, այնպիսի գործողություններ, որպեսզի արցախահայերը այնտեղ իրենց լավը զգան, հա։ Հիմա ինչ որ շատ հետաքրքիր փոփոխություն է լինում, որ պարզվում է արցախահայերը պիտի անեն ամեն ինչ, որպեսզի ռուս խաղապաները Արցախում իրենց լավը զգան։ Տեսեք, նման հայտարարությունը երկու տեսանկյունից կարող ենք մոտենալ։ Մեկն այն է, որ ըստ էության առաջինը պիտի թիրախավորենք Ադրբեջանի, որովհետև ըստ էության Ադրբեջանն է փակել Լաչինի միջանցքը։ Այլ հարց, որ դրան զուգահեռ խաղապաները չեն կատարում իրենց առաքելությունը։ Հետևաբար պետք է Արցախյան թևը, բնականաբար, եւ խոսելով Ադրբեջանի մասին, ներկայացնելով թե ինչ առասարակ քայլերի համար է արվել Ադրբեջանի կողմից այս շրջափակումը, նաև Արցախյան թևը պիտի ներկայացնի, որ ըստ էության ռուսական կողմը նույնպես չի կատարում նոյեմբերի 9-ի փաստաթղթի դրույթները, 6-րդ կետի դրույթները, որտեղ հստակ սևը սպիտակի վրա գրված է, որ խաղապանները Լաչինի միջանցքի անվտանգությունը պիտի ապահովեն։ Հիմա ի՞նչ վտանգներ էստեղ կարող է լինել։ Վտանգը հետևյալն է. երբ հայաստանյան թևը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի շրջանակներում փորձում է անել հնարավոր ամեն ինչ, որպեսզի աշխարհը տեսնի, որ ըստ էության Արցախը գտնվում է շրջափակման մեջ եւ
ելույթ է ունենում ռուսական կողմը իր դիրքորոշման մեջ, նաև գիտեք, որոշակի ադրբեջանամետ ձևակերպումներով է հանդես գալիս, ըստեյության կարող ենք ասել միակներ, որ ընդգծում էր, որ Լաչինի միջանցքը փակ է, բայց միևնույն ժամանակ կարծես թե լեգիտիմացնում էր, թե ինչի է փակ, որովհետև այնտեղ կան էկոլոգիական որոշակի խնդիրներ։ Հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է, որ Հայաստանը փորձում է հնարավորինս Արցախին այս առումով օգնել, իսկ Արցախն ասում է, որ ինքը խնդիր չունի, որովհետև ռուս խաղապահները իրենց աշխատանքը կատարում են։ Արմին, այստեղ խնդիրը հետևյալն է, հայկական կողմը կարծես ամեն բան ցանկանում է անել խնդիրը միջազգայնացնելու համար, այսինքն ներգրավելու մակ ներկայացուցիչները իրենց առաքելություններով, հումանիտար ինչ-որ առաքելություններ, այդ թվում նաև օգտվելով Ֆրանսիայի կողմից առաջարկին, որ Ֆրանսիան ասել էր, մենք պատրաստակամություն կարող ենք հայտնել, հումանիտար ներկայացուցիչություն բացել Արցախում։ Միջդեռ Արցախից հնչում են կոչեր, որ մեզ ռուսներն են բավար, տվեք ռուսական։ Այո, դուք իբր շարունակում եք իմ խոսքը, եւ սրա վտանգը հետեւյալն է, որ նշանակում է, եթե դուք դժգոհ չեք ռուսների աշխատանքից, այսինքն ամեն ինչ կարգին է, հետեւաբար այնտեղ միջազգային հարությունը որևէ անելիք չունի։ Գյուսկանով թեման փակվում է։ Բայց այդ դեպքում կոչ ազգային ժողովի անվտանգության խորհրդի կողմից միջազգային հանրությանը ինչին են ուղղված։ Սրանք խոսում են նրա մասին, որ կար տպավորություն է, որ Արցախյան թևը հստակ ռազմավարություն չունի, չի պատկերացում, թե ինքը իր որ հայտարարությունը ինչ հետևանք կարող է ունենալ։ Գիտեք, մի կողմից կոչ է արվում միջազգային հանրությանը ուշադիր լինել եւ նպաստել նրան, որպեսզի Ադրբեջանը կանգնեցնի իր հայաստան քաղաքականությունը, բայց մյուս կողմից նա խորշում է անունները կոչել իրենց անուններով, իրավիճակները կոչել իրենց անուններով, հա, որովհետեւ այստեղ ինչքան էլ մենք ընդունում ենք, որ Ադրբեջանն է փակել Լաչինի միջանցքը, մենք պետք է նաև ազնվորեն, առանց որևէ քաղաքական ելևէջների, ունենանք այդ քաղաքական կամքը, երբես ասում եմ, մենք ես նկատի ունեմ Արցախյան թևը, մենք ունենանք այդ քաղաքական կամքը եւ բարձրաձայնելու, որ ռուս խաղապարները ինչ-ինչ պատճառներով ի վիճակի չեն կատարել իրենց գործառույթը։ Գիտեք, կարելի է մեղմել խոսքը, մենք հասկանում ենք, որ ես եւ դուք այսօր նստած ենք Երևանում, բայց Արցախը նստած են Ստեփանակերտում շրջափակված, հա, եւ բնականաբար նրանք այդ ֆիզիկական անվտանգության խնդիրը շատ ավելին են զգում, քան ես եւ դուք կարող ենք զգալ, բնականաբար կարող եմ նաեւ հասկանալ իրենց մտահոգությունը, որ փորձում են նաեւ ինչ-որ կերպ շոյել ռուս խաղապարներին, բայց այդ շոյելն էլ կարելի է լինել շատ ավելի կոռեկտ քաղաքական առումով, այսինքն կարելի է ներկայացնել, որ ռուս խաղապարները չեն կատարում իրենց առաքելությունը, որովհետև ոչ թե չեն ցանկանում, այլ որովհետև չունեն համապատասխան կարողություններ, որովհետև օրինակ չունեն մանդատ, եւ հետեւաբար Արցախյան թևը շահագրգռված է, որպիսի տրվի ռուսական կողմին այդ միջազգային մանդատը, որպիսի ռուսական կողմը ինքը դիմի, օրինակ, որպիսի այդ խաղապահ առաքելությունը դառնա միջազգային, հա, այն ինչ կարող է ասել Արցախը, Հայաստանի Հանրապետությունը չի կարող ասել, եւ սпасել այս պարագայում, որ նման հայտարարություններից հետո Հայաստանը կարող է առաջ տանել հարցի միջազգայնացումը, դա մեղմ ասած միամտություն է։ Հիմա գուցե մի քիչ դաժան է հնչելու հարցը, բայց փորձենք հասկանալ, արդյոք ռուսական կողմը, հավանական է արդյոք, որ ռուսական կողմը օգտվի է սա շրջապակման վիճակից, այո, պարտադրելու նաև արցախցիներին ճնշելու հայկական կողմին, դիմելու անձամբ Մակյան ուտանգության խորհուրդ ռուսների համար մանդատ ստանալու համար։ Այսինքն կարող է խողովակը այսպես հայերի միջոցով գնալ Մակյան ուտանգության խորհուրդ հասնել, որովհետև եւ կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյան ասաց, եւ ասուլիսի ժամանակ ասաց, Հայաստանը չի կարող դիմել Մակյան ուտանգության խորհրդին ռուսներին մանդատ տալու համար։ Տպավորություն է ստեղծում, որ հայկական կողմին առաջարկ եղել է մեր կողմից դիմել Մակյան ուտանգության խորհրդին։ Հիմա արդյոք Գիտեք, որպեսզի ձեր հարցին պատասխանեմ, մի փոքր ավելի համապարփակ եկեք նայենք իրավիճակը։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, որպեսզի Հայաստանի Հանրապետության իշխանությունները գաղտնազերծեն, առասարակ ներկայացնեն, թե Մակյան ավտանգության խորհրդի նիստից հետո, երբ բանակցվել է հայտարարության տեքստը, ինչպիսի տարաձայնություններ են եղել կողմերի միջև, հա, որովհետև ռուսական կողմը առնվազն հայտարարում է, որ ֆրանսիական կողմը դեմ է եղել, որպեսզի հղում լինի նոյեմբերի 9-ի փաստաթղթի վրա, բայց սա շատ տարօրինակ է, երբ ռուսական կողմը նման հարց է բարձրացնում, որովհետև ըստ էության նոյեմբերի 9-ից ցայսօր մենք գետ 1 դեպք
չեն կարող մատնանշել, երբ մեր արեմության գործընկերները խուսափել են մատնանշել կամ հղում անել նոյեմբերի 9-ի փաստաթղթի վրա։ Հետևաբար կարող եմ ենթադրել, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթ ասելով ռուսական կողմը փորձել է առաջ տանել նաև իր համար որոշ գեոպոլիտիկ նշանակության հարցեր, որոնք անընդունելի են եղել Ֆրանսիայի համար, հետևաբար նաև ինչ-ոչ հավաքական արեմուտքի համար։ Երբ այս հարցը գաղտնազերծվի, բարձրաձայնվի, արդեն մենք ձեր հարցի պատասխանը կարող ենք ստանալ, թե օրինակ ինչ նպատակներ կարող է հնդապնդել ռուսական կողմը եւ ինչու դա կարող է ռուսական կողմը փորձել անել Արցախյան թևի միջոցով եւ ինչու է դրան դիմադրում Հայաստանը, եթե սա իրականում այդպես է։ Արմինե, եթե համարենք, որ այո, Ռուսաստանը Հայաստանի միջոցով է փորձում մանդատը ստանալ, ստացվում է արդյոք, որ Ադրբեջանի դեմ այնքան լծակ այլևս չունի Ադրբեջանում լծակներ կիրառելու, որ Ադրբեջանը ոչ, դա այդպես չի ստացվում, դա շատ ավելի այլ բան է ստացվում։ Ես տարին ամփոփող իմ ուրեմն հարցազրույցի մեջ նշել եմ, որ ռուսական կողմը պետք է մաքսիմալ շագրգրված լինի, որպեսզի միջազգային մանդատ ստանալու պարագայում ինքը այդ խաղապարը քելություն իրականացի հապկի շրջանակներում։ Ինչու? Որովհետև հապկ ունի խաղապահ զորքեր, և ռուսական կողմը միշտ ցանկացել է, որպեսզի այդ խաղապահ զորքերը ունենան մակի մանդատ, այսինքն այդ խաղապահ ուրեմն աշխարհում ունենան այն նույն իրավունքները, ինչ իրավունքները ունեն այլ խաղապահ առաքելությունները, հա։ Սա հոյակապ հնարավորություն է Ռուսաստանի համար շարունակել մնալ տարածաշրջանում, ամրապնդել հապկը տարածաշրջանում, միաժամանակ դրանով ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, հա, որովհետև եթե գա այն պահը եւ Ադրբեջանի համար պարզ դառնա, որ այլևս հնարավոր չէ ճողոպրել եւ առնվազն այդ առաքելությունը պիտի լինի միջազգային, բնականաբար Ալիևը շագրգրված լինի, որ դա լինի հապկ առաքելությունը, որտեղ այնտեղ իր դաշնակիցներն են բոլորը։ Եվ Հայաստանը որպես հակամարտության կողմ չի կարող այդտեղ մասնակցել։ Հիմա մենք պատկերացնում ենք, չէ՞, ինչ սարսափելի իրավիճակ ենք ներկայացում։ Կարծում եմ, որ իրադարձությունները հենց իրադարձությունների ենթատեքստը հենց սա է, եւ պատական չէ ստեյության, երբ Հանրապետության վարչապետը իր մամուլի ասուլիսի ժամանակ նաեւ ընդգծեց, որ նման բան լինել չի կարող, ինչպես կարող է նման բան լինել, երբ հապկը կարող է ինչ-որ խաղապահ առաքելություն իրականացնել, հա։ Կարծեմ, որ վարչապետի մակարդակով պարզապես նման ձևակերպում չէր կարող լինել, առնվազն կուլիսների հետևում նման քննարկումներ պետք է եղած լինել, եւ սա մենք պետք է մաքսիմալ կանխենք, որովհետեւ ոչ մի տարբեր վերություն այնտեղ կլինեն ռուսական խաղապանները, թե կլինեն հապ խաղապանները, շատ ավելի վատ, եթե լինեն հապ խաղապանները, որտեղ է սպարագայում պետք է լինելու պայմանավորվել արդեն, գիտեք, նոյեմբերի 9-ի փաստաթղթի հիմնական ֆենոմենը որն է, որ քանի որ ինքը հում փաստաթուղթ է, դա հնարավորություն է տալիս, որպեսզի ռուսները եւ ադրբեջանցիները երկկողմ մակարդակով իրար հետ պայմանավորվեն, ինչ ուզում են։ Իսկ այս պարագայում այդ երկկողմ պայմանավորվածությունը վերաճելու է երրակողմ, քառակողմ, հնգակողմ, լինելու է պայմանավորվածություն Թուրքիայի հետ եւ Ղազախստանի հետ եւ Ղրղստանի հետ եւ Բելարուսի հետ, եւ այս ամենի ամբողջ համայնապատկերի ներքո դուժելու է միայն հայկական կողմերի շահերը։ Հիմա հասկանանք, որքանով հայկական կողմերի շահերը տուժեցին կամ որքանով մենք շահեցինք, երբ չեղարկեցինք, որոշեցինք չընդունել Հայաստանում հապ խաղապահ զորախմբի զորավարությունը։ Նախ, սա շատ գովելի դիրքորոշում է, ես անկեղծ ասած հույս չունեի, որ մենք կարող ենք այդպես հետևողականություն ցուցաբերել, սա շատ գովելի դիրքորոշում է, ինչու՞, որովհետև սա նշանակում է, որ հայկական կողմը շարունակում է առաջ տանել իր այն դիրքորոշումը, որ հապկը չի կատարել իր հավաքական անվտանգության գործառույթը, երբ Հայաստանի Հանրապետությունը ենթարկվել է ուրեմն ռազմական ագրեսիա։ Հիմա հասկանանք, ինչ է իրենց ներկայացում հապ խաղապահ ուժերը, ինչ են դրանք իրենցից ներկայացում, որտեղ ես մամուլում տեսնում եմ շատ խոսում այն մասին, որ որ պետության դեմ պիտի արվեն ստեյության այդ զորավարժությունները, ոչ ամենևին, ոչ որևէ պետության դեմ։ Եթե դրանք լինեն ուղղակի զորավարժություններ, մենք կարող ենք ենթադրել, որ դրանք օրինակ որևէ պետությանը որևէ մեսիջ են հաղորդում, հա, ինչպեսին օրինակ եղել է հավաքական անվտանգության արագ արձագանքման ուժերի զորավարժությունները, եթե չեմ սխալում 2019 թվականին, եթե չեմ սխալում Հայաստանում, այ դա ուրիշ էր, այնտեղ սցենար ամբողջովին նույն սցենարն էր, որը եղավ այս անգամ իրական ագրեսիայի դեպքում Հայաստանի վրա։ Սևանյա Հանրապետության դեմ եղել է ռազմական ագրեսիա, Սևանյա Հանրապետությունը դիմեց, հապկը հավաքվեց, զորքեր տրամադրեց, եկան, ջախջախեցին, տարածքային ամբողջականությունը վերականգնեցին։ Սա այլ սցենար է։ Ինչ վերաբերում է խաղապահ առաքելությանը,
Ուրեմն խաղապարակելությունը ունի այլ գործառույթներ, մասնավորապես կողմերի միջև, ուրեմն բանակցություններին նպաստել, թույլ չտալ, որպեսզի կողմերը զինվեն կամ որևէ գործողություններ իրականացնեն, որը որ կարող է հանգեցնել հակամարտության էսկալացիային. Այսինքն, գիտեք, այսպես ստանդարտ խաղապահ գործառույթներ է իր մեջ ներառում. Հիմա նորից Դավիթ, երբ այդ զորավարժությունները տեղի են ունենում Հայաստանում, ասացեք խնդրեմ, ՀԱՊ կանթամ պետությունների շրջանակներում որ պետության շահերն են համընկնում խաղապահ առաքելություն իրականացնելու հետ? Հայաստանի։ Հետևաբար ում դեմ դա կարող է ուղղվածնել կամ ում համար դա կարող է լինել։ Բնականաբար դա կարող է լինել Արցախի համար։ Այսինքն մեսիջը, քաղաքական մեսիջը, այստեղ դա կարող է լինել։ Պատկերացնում ենք, չէ՞, խաղապահ զորավարժություններ Հայաստանում անցկացվում են, հոյակապես ամեն ինչի միջազգային մամուլում լուսաբանվում է, ՀԱՊԿ-ը ցույց է տալիս, թե ինչ հոյակապ կարողություններ ունի եւ ոստիկանական, եւ ռազմական, եւ քաղաքացիական, եւ խնդրեմ, շատ հանգիստ կարելի է դիմել Մաքի ամտանության խորհրդին եւ ասել, որ Հայաստանում էլ անցկացվում, Հայաստանը դեմ չէ դրան։ Դեմ չէ, եւ այո, այո, հետեւաբար մենք այս դիրքորոշումը պիտի գնահատենք բական դրական, եւ ես հուսով եմ, որ սա նաեւ մաս է կազմում այն ռազմավարության, որը պետք է միտված լինի ՀԱՊԿ-ը լքելուն։ Արդյոք քայլերը, որոնք իրականացնում են իշխանությունները, հենց դրան են միտված, թե սրանք շատ աննշան քայլեր են, օրինակ հավարտական փաստաթուղթը չստորագրել, չեղարկել զորավարժությունները, գնում ենք այդ ճանապարհով, թե սրանք շատ աննշան քայլեր են։ Գիտեք, Դավիթ, իրականում դրանք քայլեր են, որոնց վերաբերյալ ես եւ իմ նման մտածող շատ այլ փորձագետներ արդեն ամիսներ շարունակ մենք առաջարկում ենք, սրա վերաբերյալ մենք նաեւ աշխատություն ենք հրապարակել եւ արդեն եղել է պաշտոնական պրեզիտացիան աշխատության, եւ մենք ես դա էլ առաջարկում ենք, որպիսի Հայաստանը որթեգրի այն ճանապարհը, որով ժամանակին գնաց Ուզբեկստանը։ Ես լսում եմ այլ դիրքորոշումներ, որ սխալ է, երբ մենք փորձում ենք քիչ-քիչ լքել ՀԱՊԿ-ը, բայց իրականում խնդիրը որն է, իրականում խնդիրն այն է, որ ՀԱՊԿ լքելը բազմաֆունկցիոնալ կոմբինացիա պիտի լինի։ Այսինքն կապ չունի դու այս պահին կհայտարարես դու ՀԱՊԿ-ը լքում ես թե չէ, կապ չունի դու հետևողականորեն կգնաս ռազմական անվտանգության, ռազմական համագործակցությունը կրճատելուն կամ բացառելուն, ռազմատեխնիկական համագործակցությունը բացառելուն, զենք չգնելու ՀԱՊԿ-ի շրջանակներում, արտաքին ոլորտում դիրքորոշումները չհամակարգելուն, տեղեկատվական անվտանգության եւ այլն, եւ այլն, հայեցակարգային նշանակությամբ հաստատքներ չստորագրես։ Այս ամեն ինչը պիտի զուգորդվի այլ աշխատանքներով նաև։ Այս ամեն ինչը պիտի զուգորդվի Հայաստանի ռազմավարության փոփոխությամբ, այսինքն այնպիսի ռազմավարության որդեգրման, որը կոչվում է համադաշնության ռազմավարություն, ըստ էության, որն ինչ իրենց ներկայացնում, երբ Հայաստանը հայտարարում է, որ ինքը որդեգրում է ոչ բլոկային զարգացման ուղին, որ իրեն հնարավորություն է տալիս դիվերսիֆիկացնել իր արտաքին քաղաքականությունը, հետևաբար նաև անվտանգային քաղաքականությունը։ Եվ ինչ է նշանակում է դիվերսիֆիկացիան։ Դա նշանակում է, որ Հայաստանը հնարավորություն է ունենում երկող մակարդակով ռազմավարական նշանակության փոխհարաբերությունների մեջ մտնել ոչ միայն մեկ ուժային կենտրոնի հետ, այլ մի քանի ուժային կենտրոնների հետ։ Նկատի ունեմ, որ այս բոլոր գործընթացները դրանք պիտի զուգակցվեն իրար, որովհետև եթե մենք ընտրել ենք ՀԱՊԿ-ը լքելու ճանապարհը, կապ չունի որ ճանապարհով են գնում, միանգամից թե հետս հետ է, բայց զուգահեռաբար մենք չենք գնում մեր արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիայի ուղղությամբ, իսկ դա կարող ենք անել միայն մի դեպքում, եթե մենք ոչ բլոկային սիստեմ մեր համար որդեգրենք, ապա ստեյության ՀԱՊԿ-ը լքելը իր մեջ պարունակելու է Հայաստանի Հանրապետության համար բացառապես ռիսկեր եւ ոչ մի հնարավորություն։ Որ դեպքում է հնարավոր ռիսկերը նվազեցնել, նվազագույնի հասցնել եւ ՀԱՊԿ-ից դուրս գալու կամ մեր անդամակցությունը կասեցնելու մասով դրա անդիմախոսները առհասարակ ասում են՝ լավ, այս պահին հայտարարեցիք, դուրս եք գալիս, օրինակ։ Հաջորդ պահին ով է ապահովելու Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, երբ մեր արևելքից եւ արևմուտքից կա Թուրքիա եւ Ադրբեջան, որոնք ատոմները սրած սպասում են, թե երբ է Ռուսաստանը Հայաստանից դուրս գալու, որ հայերին ցեղասպանեն։ Տեսեք, նախ մենք չենք խոսում այդպես Ռուսաստանը Հայաստանից դուրս գալ է, դա այդքան 1 օրվա, 1 տարվա, 3 տարվա եւ 5 տարվա գործընթաց չէ առասարակ, որովհետեւ
Ուրեմն, տեսեք, խոսենք ռազմատեխնիկական համագործակցության մասին, սա ուղիղ ձեր հարցի պատասխան է։ Երբ հապկի շրջանակներում Հայաստանը եւ Ռուսաստանը ռազմատեխնիկական համագործակցություն են իրականացում, այսինքն ռազմական նշանակության արտադրանք է Հայաստանը ստանում Ռուսաստանից։ Գիշեք հավանաբար 2010 թվականից սկսեց արդեն այս գործընթացը, ինչու, որովհետեւ 2010 թվականից Ռուսաստանը շատ մեծ քանակությամբ սպառազինություն սկսեց մատակարարել Ադրբեջանին, եւ սա իհարկե Հայաստանի ժգոհությունը ցասում առաջացրեց, եւ ռուսական կողմը առաջարկեց հայկական կողմին, որ մի անհանգստացեք, հապկի շրջանակներում մենք ձեզ արտոնյալ պայմաններով զենք եւ ռազմական նշանակության արտադրանք կտանք։ Հիմա սա մի թակարդ էր, որի մեջ մենք ընկանք, հա։ Ինչու, որովհետեւ տեսեք, այդ ռազմական նշանակության արտադրանքը տրամադրվում է այն ազգային կազմավորումներին, Հայաստանի այն ազգային կազմավորումներին, որոնք մաս են կազմում, ուրեմն հավաքական անվտանգության տարածաշրջաններում, տվյալ պարագայում Կովկասյան տարածաշրջանում բազմակողմ ուժերի եւ միջոցների կազմի մեջ են մտնում։ Ֆանտաստիկ մեկնաբանություն է։ Հիմա տեսեք, ինչ ասել է Կովկասյան տարածաշրջանում բազմակողմ ուժեր եւ միջոցներ։ Դրանք ուրեմն համատեղ զորախումբն են եւ հոպն է։ Այո, այսինքն այդ ռազմական նշանակության արտադրանքը, երբ դու ստանում ես ռուսներից, դու ստանում ես այդ երկուսի համար, եւ դրանք օգտագործվելու են առասարակ, երբ հավաքական պաշտպանության գործառույթ իրականացնի ՀԱՊԿ-ը։ Ոչ թե երբ Հայաստանը որոշ, ինչու, որովհետև ռուսները այս պարագայում ունեն իրավունք վերահսկելու, արդյոք տրամադրած արտադրանքը գտնվում է Ազիա զորամիավորում, որի համար իրանք դա տրամադրել են, այսինքն սրանք շատ սկզբունքային ֆունդամենտալ նշանակության հարցեր են։ Հիմա այն շրջանակները, որոնք ասում են, որ երբ Հայաստանը դուրս գա եւ ռուսները ստեյցիանի վիճակի չեն լինի ապավել մեր անվտանգությունը, այստեղ զուգահեռաբար հարց է առաջանում, երբ սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ, օրինակ, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը ենթարկվեց ագրեսիայի, արդյոք համատեղ հոպը աշխատել է։ Ադրբեջանական կադրերը ցույց են տալիս, որ համատեղ հոպը ոչ միայն չի, ուրեմն, աշխատել, այլ նաեւ մարտական պատրաստության վիճակի էլ չի բերվել եւ խոցվել է։ Սա նույնպես շատ կարևոր է հասկանալ, ինչու, որտեղ է թերացում է եղել, ով հրամանը չի կատարել, ով հրամանը չի տվել, ռուսական կողմը պիտի տար հրամանը, թե ոչ, այս պարագայում հայկական կողմը առհասարակ տալ այդ հրամանը, թե ոչ, հետևաբար, գիտեք, այս ռիսկեր, երբ մենք ասում ենք, մենք շատ ավելի պիտի դիտարկենք այն ռիսկերը, որոնք անխուսափելիորեն լինելու են, եթե մենք նման իրավիճակում շարունակենք մնալ կազմակերպության շրջանակներում, եւ նորից պետք է ազնիվ լինել, շատ բաց է պետք լինել ռուսների հետ այս առումով, հստակ պետք է մատնանշել, որ սկսել է պետք մի բանից, այդ միշտ նշում եմ, այդ հաստափոր թղթափանակը, որը պետք է դնել ուղղակի ռուսական կողմի առջև, հա, բանակցային սեղանի շուրջ, առաջին էջում պիտի գրված լինի, որ Հայաստանի Հանրապետությունը որդեգրում է ոչ բլոկային զարգացման ռազմավարություն, եւ դա ամենևին միտված չէ նսեմացնելու ռուսական շահերը տարածաշրջանում, ոչ, Հայաստանը բնականաբար Ռուսաստանի հետ պիտի ձևավորի երկկողմ ռազմավարական նշանակության հարաբերություններ, այնպես, ինչպես պիտի երկկողմ ռազմավարական նշանակության հարաբերություններ ձևավորի Ֆրանսիայի հետ, Հնդկաստանի հետ, սա գիտությունը տալիս է հնարությունը, Դավիթ, ես սա ուղղակի այսպես ցանկալին չեմ ներկայացնում որպես իրականություն, հա, օրինակ ամերիկյան օրենսդրությունը այդ հնարությունը տալիս է, իրենք ունեն ռազմավարական գործընկերության ձևաչափեր, դրանք կարող են տարբեր կերպ կոչվել այդ փաստաթղթերը, եւ եթե դու բլոկային սիստեմում չես գտնվում, դու կարող ես յուրահատուկ հարաբերություններ ձևավորել Միացյալ Նահանգների հետ, որը օրենքով է կարգավորվում եւ որի հիմքում դրված է լինում և ժողովրդավարությունը, և անվտանգությունը, և տնտեսությունը, և մշակութային որոշ հարցեր համեցեք։ Ենթադրելի է, չէ՞, որ Ռուսաստանի Դաշնությունը կատարյալ մոնոպոլիա է պետք ոչ միայն Հայաստանում, այլ նաև տարածաշրջանում։ Եվ հավանական է համարում որոշակիորեն ամփոփելով արդեն, հավանական է կարծիքով համարում, որ Ռուսաստանի Դաշնությունը մի ինչ-որ փուլում քաղաքական կտերի միջոցով Հայաստանին համոզելու է, որ ինքը պատրաստական է աջակցել Հայաստանին, որտեղ հիշում ենք, չէ՞, երբ Ռուսաստանը ակտիվորեն սկսեց զենք վաճառել, տարատեսակ զենք վաճառել Ադրբեջանին, Հայաստանը կարծես հնարավորություն ստացավ ավելի նորագույն զենքեր ստանալ, եւ մենք հիշում ենք, որ պարադի ժամանակ ցուցադրվեց հայտնի Իսկանդերը, որը այդ պահին բում առաջացրեց Հայաստանում, եւ կարծես Ռուսաստանը
porțet, e carovat să balanța savurel, de nu nu șana cu sună talat sau ceva genul. Mie spisi ca el și caro, ima, e balanța. Șat lave, mec mea ierceani clineng, ghide, inciu, vor vedea norițe masum. Ai să razmavarciun, e mec hosumen, hamadaș nu ți-a razmavarciun masin. Hai să ne în arciune talis. Urem diversificați nelii arta kin ca acacanciune, avetanga in ca acacanciune, tarberuza in kentron nerihet. Biete Rusastane, țanca nume, am rapândel, hai să ne arătăm pe ce n-am avut anga in hamar. Tal minori scander, ha? Caroga tal mecnori scander, ha? Sa voreve kerp, ci ha ca sum hai să ne arătăm pe ce n-am șahedin, baiți negativul ne vor hai să ne ai leves. Pentru că bătării blocați sistemul zargat, suma vor vedea. Ai blocați hamacar ca asta, nu vor vedea dividende ce bereți. Habca scăzbiți mince verci, aracin togiți mince vercin toga. Hai să ne arăpeciam amar parna cum e. Samana pacumner, him instituțional him cop, razma ca a căcan harapericiuner zeva vor elua amar. Ai nu jai încentroneriet, vorung ai sor masna vor apes. Și agregărvațen. Dar ați șrgea în avă anguțian e ca nuțian a stat ma îngorțum. E și agărgăvați în ară sără ca stanii, darți ca înă vocea ca nuțiune, e suverenuțiune verea ca nelu arță. Te duc vor pe sporța gher ce care o aveli parza săl tulci italis masna ghituțiune, zis ca sem, hap ca aveli șat gheriuțiune, ca nu cut ai stanii hamar. Este ești. Pați arapes. Și dacă am șat vârna mâna gheta ghie fie ca tagavaș, meșe rusta ditohne din hișesne, vor tava vorum giurun ca lei razma ca ca în porța ghet. Ar mine marcarea nimeni, ați ec merieterul și au una cum e. Բոլորովին վերջերս կամաթե ակամա Արցախից մի հայտարարություն չէ, որոշակի ուղիներ կան, որոնցով հնարավոր է տեղաշարժվել Արցախի ու Հայաստանի միջև, նախ հայտնի դարձավ, որ կան հարուստ ընտանիքներ, որոնք կարող են որոշ ժամանակով լքել Արցախը, այսպես ասած մի քիչ հանգստանալու շրջափակումից ու հետ վերադառնալ։ Հետո պարզվեց նաև, որ կան նաև մատակարարման ինչ-ինչ ուղիներ, որոնցով հնարավոր է որոշակի օգնություն ստանալ կամ հասցնել։ Բայց այդ մասին հայտարարողները կարծես մոռանում են, որ համայն հայությունը այժմ ևս շրջափակման մեջ է ու որը բացում է մտքով, թե ինչ են ուտելու իրենց հայրենակիցները Արցախում, ինչպես են ջերուցելու իրենց տները ու արդյոք Արցախի զավակները սոված են մտնելու անկողին։ Արի ուտես, որ ընդամենը մի քանի հայտարարությամբ հնարավոր է ջախջախել Արցախի շրջափակման մեջ լինելու արդեն փաստորեն միֆն ու ջուր լցնել ադրբեջանական այն նարատիվի վրա, թե իբրև ճանապարհը բնավել ամբողջությամբ փակ չի, այլ մասնակի ու դես ու դեն շարժվել է, սահմանափակված է բացառապես ֆեյք էկոակտիվիստների պահանջների շարժանակներում, այսինքն որոշակի։ Ինչ դեռ Հայաստանում արդեն խոսվում էր Ստեփանակերտի օդանավակայանը գործարկելու, ՄԱԿ-ից սպարենային առաքելություն աղերսելու, հումանիտար ներկայացուցիչներ ներգրավելու մասին, ամեն բան փաստորեն զուր, քանի որ միջազգային հանրությունն այլևս հակված չէ կարծել, որ ճանապարհը փակ է, քանի որ տեղում աշխատող ինչ-ինչ ներկայացուցիչներ, ելնելով Արցախի որոշ պաշտոնյաների հայտարարություններից և դրանք հիմք ընդունելով, եկել են եզրահանգման, որ ճանապարհը հեչել փակ չի ու Արցախում էլ հումանիտար աղետ չկա, հետևաբար կարիք էլ չկա ինչ-որ ջանքեր ներդնել Արցախ հումանիտար առաքելություններ դնելու համար։ Կարող է միայն մենք այստեղ Հայաստանում ենք կարծում, որ Արցախում հումանիտար ճգնաժամ, իսկ իրականում նման բան չկա, բայց չէ, ախր հայերն այնտեղ կտրոններով են սնունդ ստանում, ամեն օր մեզանից շատերը, մեկը ես զանգահարում եմ Ստեփանակերտ ու այլ հայաբնակ մնացած քաղաքներ, ես ինքս ամեն օր լսում եմ իմ հարազատների ձայները, որոնք փաստում են, որ խանութները փակ են, վաճառքի համար սնունդ չկա, բանջարեղենի, այլ ապրանքների սուր դիֆիցիտ կա, հետեւապես այնտեղ իրոք աղետալի իրավիճակ է, ամեն դեպքում այնպիսին չի, ինչպիսին Երևանում, արդեն ամսի 20-ին տալոնային համակարգն ամբողջությամբ գործարկված է լինելու։
Մարդկանց չափաբաժնով են տալու շաքարավազ, մակարոնեղեն ձեդ, ու այդ էլ լինելու է Արցախի հայերի օրվա սնունդը, ապրուստը։ Հետապես այո, Արցախում հասունանում է աղետը։ Ինչ է, մենք պիտի սովից առաջին մահացածի կադրերը տեսնենք Արցախից, որը Ստեփանակերտի Պյատաչոկի մոտ սովամահանկած է, որ հավատանք, որ աղետը տեղ է հասել։ Բայց փաստորեն ինչ-ինչ պաշտոնյաներ, որոշ եւ նրանց որոշ հայտարարությունները ամեն դեպքում միջազգային հանրությանը համոզել են կամ կասկածից իլ են ներդրել նրանց մեջ, որ աղետ չկա եւ օգնության հայկական աղերսները ոչ այլ ինչ են, քան չափազանցություն։ Հիմա էլ որ արևմտյան այլևս լուրջ կընթունի հայկական կողմի կոչերն ու խնդրանքները բացել կյանքի ճանապարհը։ Եթե Արցախում անգամ պաշտոնյաներ կան, որոնք արտաքին տեսքից սովի հոտ անգամ չի գալիս։ Իսկ միուսը նպատակն ընդհակառակը ամեն բան անելն է, որ որևէ միջազգային առաքելություն չմտնի Արցախ։ Հավանական է արդյոք, որ որոշ պաշտոնյաներ նպատակաուղված անում են հայտարարություններ կանխելու հայկական ջանքերը, որոնք Արցախ կմտցնեն միջազգային ուժեր, կառույցներ, առաքելություններ, ինչպես դա արվում էր Հայաստան-Եվրամիության դիտորդական առաքելություն ներդնելու հարցում։ Ասենք Ֆրանսիայի հումանիտար ներկայացուցչություն կամ ՄԱԿ-ի մշտական հումանիտար գերասենյակ Արցախ չի կարող մտնել, որտեղ այն արտատարածաշրջանային։ Իհարկե հավանական է, ու այստեղ է, որ կասկածներ են առաջանում որոշ կոնկրետ մարդկանց կողմից քաղաքականության նկատմամբ, վարվող քաղաքականության նկատմամբ, որոնք միտումնավոր փակում են միջազգային այլ խաղացողների մուտքը Արցախ, այն պահպանելով բացառապես մեկ պետության շահերի սպասարկման համար։ Բայց իհարկե այդ ամենում մեղավոր է Հայաստանը ի վերջո։ Ծեծված մեր հանրապետությունը միշտ էլ պիտի անկյունային լինի, քավության վերջին ու ամենահարմար նոխազը այն պետությունների և կենտրոնների համար, որոնք ես ամեն ինչի ճարտարապետն են։ Հիմա արդյոք այս քաղաքականությունը պարզապես անկազմակերպ լինելու կոմունիկացիայի բացակայության խնդիր է, թե կոնկրետ ու ուղղորդված նախագիծ։ Ենթադրությունը միշտ էլ անում են մեր հեռուստադիտողները։ Իսկ ես փորձեմ հարցը քննարկել միջազգային գործընկերների հետ աշխատող Խանուն Հավասար իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավար նախին պատգամավոր Գայանե Աբրահամյանի հետ։ Տիկին Աբրահամյանը մեզ հետ արդեն ուղիղ կապի մեջ է։ Ողջույն, բարի երեկո, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, Տիկին Աբրահամյան։ Այսպես դուք գրառում էիք արել, որտեղ նշվում էր, որ միջազգային գործընկերների հետ շփումներում փաստորեն պարզվում էր, չեն հավատում, որ Արցախում ինչ-որ հումանիտար ճգնաժամ կա, որ այնտեղ սնունդի պակասություն կա, որ առհասարակ արցախայերին պետք է օգնել։ Ինչու է նման տպավորություն ստեղծվել, արդյոք սա կապված է կոնկրետ պաշտոնյաների կոնկրետ հայտարարությունների հետ, թե դիտարկել են, հասկացել են, որ դեսով չկա։ Նախ իրականում պիտի այո շեշտենք, որ իրավիճակը կրիտիկական է, ծայրահեղ է եւ կարող է շատ ավելի ծայրահեղ լինել առաջիկայում, և այս ընկալումը իսկապես խնդրահարույց է, բայց վերջին գոնե երկու շաբաթների ընթացքում բավական ինտենսիվ շփումներ եմ ունեցել միջազգային տարբեր դերակատարների հետ, տարբեր ինստիտուտներից, թե ֆորմալ, թե ոչ ֆորմալ քննարկումների արդյունքում շեշտվում էր, որ կան ինչ-որ այլ ուղիներ, որոնց միջոցով կարծես թե ինչ-որ գործողություններ իրականացվում են, որը տվեց եզրահանգում, որ իրենց հիմնական դիտարկումները արվել են հենց այդ տխրահռչակ հայտարարության հիման վրա, քանի որ դրանից առաջ հիմնական իմ շփումներին արձագանքում են եւ իմ ահազանգերին, որոնք պարբերաբար եւ անընդհատ են արվում, եւ ոչ միայն իմ կողմից, այլ նաեւ հասարակական կազմակերպությունների տարբեր ներկայացուցիչների կողմից, հիմնականում շատ ավելի այդպես մտահոգված եւ փորձում են ինչ-որ քայլեր ձեռնարկել այդ հայտարարությունից հետո, կարող եմ ասել, որ իրավիճակը այդպես կտրուկ փոխվեց եւ իսկապես չեմ կարող ասել, սա դիտավորյալ էր արվել, թե հաղորդակցման հմտությունների թերացման հետևանք է, եւ դրա համար գրառման մեջ նաեւ ուղղակի հիշեցրել եմ, որ պատասխանատու պետք է լինի ցանկացած մեկի խոսքը, հատկապես եթե պաշտոնյա է, հատկապես այս իրավիճակում, անգամ եթե միտումը եղել է ուղղակի տեղի բնակչությանը ինչ-որտեղ այդ անարդարության զգացումը փարատել եւ շեշտել, որ այդ մարդիկ կպատժվեն կամ ինչ-որ կերպ պախարակվում են եւ այլն, այն ամենայնիվ հասկանալի է, որ
Պաշտոնյաների հայտարարությունները չեն արվում բացառապես ներքին լսարանի համար։ Սա մի խնդիր է, որ մենք թերևս տարիներով արդեն չենք կարողանում հասկանալի դարձնել մեր պաշտոնյաների։ Շատերի, սա բոլորին է վերաբերում, շատ շատերին է վերաբերում, թե Հայաստանում, թե Արցախում, տվյալ դեպքում իհարկե առավելապես Արցախում։ Մի շեշտադրում նաև պետք է անեմ, որ այն ամենայնիվ այն դիտարկումները, որոնք հիմա արդեն իսկ անում ենք և անում ենք նաև դիտարկելով Ալիևի հարցազրույցը, հայտարարությունները և այլն վերջին հարցազրույցի ընթացքում տրված, այն է, որ կա շատ ավելի լուրջ մտահոգություն և սրա մասին արդեն իսկ մի քանի միջազգային դերակատարների հետ խոսել եմ, որ ադրբեջանական կողմը մտադիր է միակողմանի բացել ճանապարհը։ Ինչը նշանակում է, հնարավորինս ճնշումների ենթարկել, հիմա արդեն ինտերնետն են անջատել, գազ, հոսանք, բոլոր կոմունիկացիաները, որը տերորի մեկ այլ ձև է, սա պատերազմական ակտ է, բայց մյուս կողմից, այսինքն հնարավորինս սննդի պակաս կոմունիկացիաների ուղակի բացարձակ չգոյություն և այլն, բայց դուրս գալու հնարավորություն տալով, ինչը նշանակում է, որ շատ մարդիկ իսկապես կլքեն Արցախը։ Սա ամենամեծ վտանգներից մեկն է այս պահին, որ առանց ներ մտնելու հնարավորություն, հա, այսինքն հիմնական նպատակը հասկանալի է, էթնիկ դտումն է, որովհետև էթնիկ դտումը դեռևս չի նշանակում մարդկանց ուղղակի սպանել, սրախոխող անել եւ այլ եւ այլ։ Էթնիկ դտումն այդ նշանակում է տվյալ տարածքում մշտական բնակություն ունեցող եւ մտակության իրավունք, պատմականորեն այդ իրավունքը ձեռք բերած բնակչությանը այդտեղից, այնպիսի պայմաններ ստեղծել, որ այդտեղից դուրս գան։ Այս հարցը պետք է նաև մեր հանրային դիվանագիտության հարցերից մեկը դառնա, որովհետև սա իսկապես բավական լուրջ մտահոգություն է։ Մենք չենք կարող բացառել, որ առաջիկա օրերին այդ ճանապարհների բաց լինելը շատ ավելի պաշտոնապես բաց լինի և ուղղակի հնարավորություն տան մարդկանց դուրս բերելու, որը տվյալ ծայրահեղ իրավիճակում որևէ մեկի հետ կարող մեղադրել, որ դուրս կգան Արցախից առանց ներս մտնելու հնարավորության այլևս։ Սա ինչ ռիսկեր կարող է պարունակել նախ եւ առաջ Արցախի համար եւ ինչպես է սա ընդունվելու միջազգային հանրության կողմից, թե խոշոր հաշվով այլևս հասկացել են, որ միջազգային հանրությունը այլևս այնքան մտահոգված չէ սարցով, որքան օրինակ դեկտեմբերի Մակյան ուտանկության խորհրդի նիստի ժամանակ էր։ Միջազգային հանրությունը, սա տեսեք, դեկտեմբերի նիստին մենք տեսանք, որ բավական լուրջ արձագանքներ հնարավոր եղավ ստանալ, և սա ես ինքս որակել էի որպես հայկական դիվանագիտության կարևոր, եթե ոչ հաղթանակներից մեկը, բայց կարևոր աշխատանքի արդյունք, որտեղ դա ուղղակի այդպես հենց այնպես չստացվեց, դրա համար բավական լուրջ աշխատանք էր տարվել, և սա պետք է իսկապես գնահատենք։ Բայց դրանից հետո, որովհետև տեսեք, Լաչինի միջանցքի փակումը, որը հումանիտար լուրջ աղետի կարող է հանգեցնել, եթե հիմա չենք ասում, որ հանգեցրել է արդեն, իսկ որտեղ միջազգային բազմաթիվ դերակատարներ, ըստ էության նաև տեղում աշխատող, Արցախում աշխատում է Կարմիր Խաչը, և իրենք ևս դեռևս չեն գնահատում, որ հումանիտար աղետ է այս պահին Արցախում։ Հավանաբար իրենք շատ ավելի տարումով մեղմ են գնահատում իրավիճակը։ Գուցե սա նաև արցախցիների այդ տոկունության արդյունք է, այսինքն ցույց չեն տալիս, որ ծայրահեղ իրավիճակում են, ցույց չեն տալիս, որ սննդի լուրջ խնդիր ունեն և կարիք ունեն, ցուրտ է և այլը։ Մեր ժողովրդի վերջը սովոր է այդ բլոկադայի պայմաններում ապրելու, և նաև սովոր է իր խնդիրները, իր ծանր իրավիճակը ցույց չտալու։ Գուցե սա է նաև խնդիրը, բայց սա թերևս մեր առավելություններից է և ոչ թե թերություններից։ Բայց մյուս կողմից մենք կորցրեցինք այն հնարավորությունը, դիվանագիտական տեսանկյունից հնարավորությունը, որը կարող էինք ունենալ օգտագործելով պատերազմական, հիբրիդային պատերազմի այս ակտը դրսևորումներից մեկը, որովհետև ըստ էության արդեն միջազգային հանրության կողմից ընդունվել էր, որ սա բնապահպանական ակցիա չէ, հա, հիշենք թե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ժամանակ, որ պետությունները բացառապես խոսեցին բնապահպանական ակցիայի մասին, Ռուսաստանն էր և Ադրբեջանը, որևէ այլ պետություն
հղում չարեց անգամ բնապահպանական որևէ ակցիային, որովհետև հասկանում էին, որ չկա մնան ակցիա եւ հասկանում էին, որ սա ուղղակիորեն պատերազմական հիբրիդային պատերազմի ձևերից մեկն է, դրսևորումներից մեկ։ Չէ, խնդրեմ, հիմնագիտական տեսանկյունից կորցրեցինք մեր օգտին աշխատեցնելու, բայց օբյեկտիվ նաև պատճառներ կան, հա, այդտեղ տոներ ընկան արանքում եւ ոչ միայն բնականաբար Հայաստանում տոները չէին կարող դեր ունենալ, որովհետեւ բնակչության որևէ շատ քիչ մասն է գուցե, որ անտարբեր է։ Եվ ես նաև ուզում եմ սրան անդրադառնալ, որ անընդհատ այդ մեղադրանքները, թե Հայաստանը անտարբեր է, հայաստանցիները իրենց առօրյայով են ապրում, այդպես չի բնավ։ Եվ եթե մարդիկ անընդհատ դրա մասին չեն խոսում, դա դեռևս չի նշանակում, որ մարդիկ ուղղակի մոռացել են եւ չեն պատկերացնում, թե ինչ պայմաններում են այսօր ապրում արցախցիները։ Մենք իրականում 90-ականներին մենք եւս այդ պայմաններում ենք մեծացել, հա՞։ Ձեզ ընդհատեցի, ներողություն։ Ոչ մի խնդիր։ Տիկին Աբրահամյան, հիմա դառնանք եւս մի կարեւոր բանի։ Ամեն դեպքում նոր տարուց առաջ մենք ահագինք հնարկում էինք Ստեփանակերտի օդանավակայանը գործարկելու մասին, մենք քննարկում էինք հարցերը, որ պետք է բացել օդային հումանիտար միջանցքեր, դրոփերի միջոցով գուցե ինչ-որ սնունդ հասցնել ընդեղ, անգամ քննարկվում էին որոշ փորձագետների կողմից, քննարկվում էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմաօդային ուժերը եւս նման առաքելություններ իրականացրել են ՄԱԿ-ը, եւս Աֆրիկայում լինի թե այլ երկրներում դրա կարիքի դեպքում իրական հիմա ինչ է ստացվում, որ այս հայտարարություններից հետո խոշոր հաշվով մենք կարող են ասել, բարեկամներ, նման խնդիր ձեր մոտ չկա, հետեապես մոռացեք օթային հումանիտար միջանցքի մասին, որովհետև յուրաքանչյուր պահ նախ մասնակի է փակ միջանցքը եւ երկրորդը յուրաքանչյուր պահի կարող է բացվել եւ ամբողջ աշխարհը հիմա չի տրամադրվելու Արցախին այդ առումով օգնելու համար։ Այսինքն մենք արդեն փակեցինք օթային միջանցքի էջը հումանիտար Օթային միջանցքի էջը կարծես թե արդեն փակվել էր այն ժամանակ, երբ հնարավորություն ստեղծվեց Կարմիր խաչի միջոցով որոշակի բեռների տեղափոխման։ Եվ սա է նաև օգտագործում Ադրբեջանը, ես անգամ այն սկզբնական շրջանում իհարկե, քանի որ սա ձգվեց, անհնար էր որևէ կերպ այդ միջոցը չօգտագործել, դա բացարձակ անմարդկային կլիներ, բայց դիվանագիտական տեսանկյունից ինչ որ մի փուլում գուցե պետք էր խուսափել եւ գուցե հենց այդպես էլ արվեց, հա, առաջին գոնե 1-2 շաբաթում այդ անցուդարձը բացառապես ծայրահեղ հիվանդներին տեղափոխելու դեպքում էր կիրառվում, որովհետեւ առաջին իսկ անցնելու դեպքում բեռների տեղափոխման որոշակի, հա, սննդի տեղափոխման դեպքում միանգամից դա ներկայացվեց Ադրբեջանի կողմից, որ դե գիտեք, բեռներ տեղափոխվում են մասնակիորեն, բաց է, վերջերս նաև Զախարովայի հայտարարությունը հիշենք, որ կրկին ասեց ամբողջական, բառերը շատ կարևոր են դիվանագիտության մեջ, եւ մենք իսկապես պետք է շատ լուրջ ուշադրություն դարձնենք ամեն բառի վրա, որտեղ իրենք հենց այնպես չեն այդ բառերը օգտագործում, երբ ասվում է ամբողջական բացման մասին, նշանակում է իրենք ընկալում են, որ Լաչինի միջանցքը մասնակիորեն բացված է, միջդեռ այդպես չէ, բոլորովին այդպես չէ, բայց նաև պետք է հասկանանք, որ այո, այդ տրամադրվածությունը ունեն ոչ միայն ռուսները, որոնք ըստ էության բավական լուրջ դերակատարում ունեն այս ամբողջ process-ում, թե չբացելու, թե այսինքն չկատարելով նոյեմբերի 9-ին փաստաթղթով ստանձնած պարտավորությունները, բայց մյուս կողմից նաև ինչ որտեղ խրախուսելով այս process-ը, բայց մյուս կողմից նաև միջազգային հանրության համար, այսինքն բարերը շատ կարևոր են եւ այդ բարերը իրենք եւս ընկալում են, հատկապես երբ նման հայտարարություն է արվում հենց ներսից։ Գիտեք, իրականում չեմ ես նորից եմ ընդդում, ես այնուամենայնիվ ելնում եմ անմեղության կանխավարկածից եւ չեմ կարծում, թե հատուկ է ասվել։ Պարզապես այդ ընկալումը մեր պաշտոնյաների կողմից, որ իրենց ամեն բառը ձայնագրվում է, երկար քննարկվում է, զեկույցներ են դրանց հիման վրա գրվում եւ այլն, սա դեռ չեն ընկալում գուցե եւ չեն ընկալում, թե այն ինչ պատասխանատվության ահռելի բեռը իրենց վրա դրված։ Ամեն բառը ճիշտ օգտագործելու տեսանկյունից, հա, այլ պատասխանատվությունները վստահաբար գիտակցում են եւ կրում են այսօրերին գոնե, բայց հայտարարությունների մակարդակում գուցե դեռ չեն ընկալում, թե
amen bară ինչ հետևանք կարող է ունենալ։ Տիկին Աբրահամյան, եւ ամեն վերջում չեմ կարող ես արծե չտալ, որովհետեւ երբ գլխումս մտածում եմ ինչ տեսակ սենարներ, մոդելներ կարող են լինել, օքեյ, եթե Ադրբեջանը ասաց, որ միակողմանի բացում է ճանապարհը, բայց ռուսերին պետք չէ, չէ՞, որ արցախերը այնտեղից դուրս գան։ Հակառակ դեպքում ում են պետք ապահները, եթե արցախում չկան հայեր։ Այստեղ կարող է լինել մեկ այլ սցենար, հա, այնինչ Ադրբեջանը սովորաբար գոնե վերջի առաջին իսկ օրվանից գուցե, բայց վերջին երկու շաբաթների ընթացքում շատ ավելի ինտենսիվորեն է հայտարարում, որ Լաչինի միջանցքը իրենք չեն փակել։ Այսինքն այստեղ շատ ավելի գուցե հիմնավոր արդեն կասեն, որ մենք բացել ենք, մարդիկ կարող են, այսինքն հումանիտար ճանապարհ ենք տալիս, կարող են մարդիկ դուրս գալ եւ չմնալ աղետի պայմաններում, հումանիտար աղետի եւ այդ ճգնաժամի մեջ կարող են չմնալ։ Եվ Ալիևի հայտարարությունը երկու օր առաջվա մոտարապես հենց դա էլ նշանակում է, որ մարդիկ, որոնք չեն ուզում մեր պայմանների հետ համակերպվեն, նրանք կարող են դուրս գալ։ Այդ դուրս գալու ճանապարհ իրենք տալու են վերջում։ Եվ այստեղ գուցե ռուսական խաղապահուժերը ուղղակի դուրս գալու ճանապարհն էլ փակեն։ Գուցե, չեմ կարող խնդրել։ Բայց այնուամենայնիվ սա ասում եմ, որ մենք ի վերջո մեր հետագա նաև որոշ մարտավարությունների մեջ հստակ դիտակցենք, որ այս վտանգը ևս առկա է։ Մյուս կողմից մենք պետք է հստակ հասկանանք, թե ես նաև ուզում եմ առադառնալ այս Հայաստան, Արցախ վերբալ դեռևս հակամարտական այդպես գործողություններին, հա, որովհետև շատ խնդրահարույց է, երբ միջազգային հանրությունը տեսնում է, որ Հայաստանի վարչապետը բոլորովին այլ բան է հայտարարում, այդ հայտարարությունները շատ այլ եւ բավական լուրջ այդպես հակադրությամբ են ընկալվում Արցախում եւ այլ տարբերություններ մեր մտածումների մեջ պետք է լինեն եւ նորմալ է որ կլինեն, քանի որ նաեւ դիրքերն են բոլորովին տարբեր, հատկապես որ այս պահին Հայաստանը իրականում շատ լուրջ եւ ստարության զողասեղանին դրված է հենց Հայաստանը, Արցախը դրա համար գործիքն է այս պահին օգտագործվում, բայց ես ուրախ կլինեի, եթե վստահ լինեի, որ այդ տարբերությունները հայտարարությունների մեջ, որոշակի մեղադրանքները, որոշակի պայմանավորվածության հիմքի վրա են արվում, այսինքն սրանք դիվանագիտական խաղ են, բայց ցավալի է, որ վստահ չեմ, որ սրանք դիվանագիտական խաղ են, եւ այստեղ մենք իսկապես խնդիր ունենք, մենք պետք է ի վերջո հասկանանք, թե ինչ իրավիճակում են, չտարանջատենք երկուսի խնդիրները, Արցախի եւ Հայաստանի։ Դիվանագիտական աշխատանքի տեսանկյունից այս խնդիրները պետք է տարանջատել, որտեղ միայն այդ տարանջատման մեջ է հնարավոր փակուղային իրավիճակից դուրս գալ, բայց մեր ընկալման տեսանկյունից մենք չպետք է տարանջատենք մեր շահերը։ 4 տարի, առնվազն 4 տարի Հայաստանը եւս եղել է բավական լուրջ բլոկադայի մեջ, մենք շատ լավ հասկանում ենք, ինչ են ապրում, ինչ են զգում այս պահին արցախցիները, եւ գոնե հանրային ընկալման մեջ այս հակամարտությունը, այս միմյանց մեղադրանքները, մեղադրանքը անտարբերության, մեղադրանքը ոչինչ չանելու, այդ ոչինչ չանել իրականում բացարձակ ընդունելի չէ այդ մեղադրանքը, որովհետեւ գոնե այս փուլում Հայաստանի կառավարությունը ջանքեր գործածել։ Ինչ օրինակ չեն կարող ասել մայիսի 12-ի, որի մասով ես շատ քննադատել եմ։ Չեն կարող ասել փառուխի ժամանակ եւ այլ եւ այլ, բայց գոնե այս փուլում Հայաստանը իրապես ջանքեր գործածել է, բայց փակուղային իրավիճակ է եւ մի կողմից շատ բարդ է հասկանալ, արդյոք ճիշտ է Հայաստանի կողմից մտնել բանակցային process-ում, գոնե այս հարցում, որովհետև հասկանալի է, թե որքան թույլ է Հայաստանի դիրքը տվյալ դեպքում, այսինքն մի անգամից ուղակի կարող են ճնշումների միջոցով, բավական լուրջ ճնշումների միջոցով կորզել այն, ինչ իրաճո Արցախ Ադրբեջանը հասկանալի է, որ ուզում է կորզել։ Մյուս կողմից շատ կարևոր է Արցախի բանակցային process-ի մեջ ներգրավումը, որովհետև սա նաև հնարավորություն է Արցախի լեգիտիմության, սուբյեկտայնության բարձրացման։ Եվ այդ առումով կարևոր է վարչապետի հորդորը, որ պետք է ներգրավել եւ որևէ կերպ չպետք է խուսափել դրանից, հա, չեմ հիշում հստակ ինչպես հայտարարվեց, բայց այնուամենայնիվ
պետք է այս գործընթացը սկսել անշուշտ, Ադրբեջանը դա չի ուզում, Ադրբեջանը որևէ կերպ չի ուզում ուղիղ բանակցել Ստեփանակերտի հետ, բայց ստացվում է Ադրբեջանի մեղադրանքները Հայաստանին, որ Հայաստանը չի նստում բանակցային սեղանի շուրջ այս հարցի թե հարցով քննարկելու, եւ Արցախի մեղադրանքները Հայաստանին ուղված, որ Հայաստանը չի ուզում բանակցել, նույնական են։ Ի վերջո պետք է հասկանալ, որ եթե այդտեղ մեղադրանքները նույնական են, ուրեմն մի կողմը սխալ է։ Այո, ես ներդաշնակության բացակայությունը իհարկե հասարակությունների մեջ է Արցախի, դժվար է առհասարակ տարանջատել, բոլորը հայեր են, պարզապես Արցախում, Հայաստանում ապրող էական նշանակություն չունի, բայց տպավորություն է անգամ ստեղծում, որ արհեստականորեն է այս հակազդեցությունը ձևավորվում Արցախի և Հայաստանի հասարակությունների միջև, ինչ-որ կոնկրետ նպատակով, որպեսզի մի կողմը միշտ դժգոհ մնա մյուսից, և ինչ-որ լուծման գնա, որը չի ներառի իր մեջ, օրինակ, առանձին վերցրած Հայաստանը կամ առանձին վերցրած Արցախը, եւ ցավալիորեն սա կարծում եմ նաեւ մեր բաց թողումն է, որ թույլ ենք տալիս տեղեկատվական անվտանգության տեսանկյունից այս հասարակությունները անդադար տուրբուլենտ վիճակում գտնվեն, եւ հույս ունեմ ինչ որ գեղեցիկ պահի այս խնդիրը եւս կլուծվի։ Տիկին Աբրահամյան, անչափ շնորհակալ եմ, որ կապ հաստատեցիք ձեր մեկնաբանությունների համար, եւ շնորհակալ եմ, հույս ունեմ, որ տաղավարում հնարավորություն կունենանք հետագայում հանդիպել։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապեի հաստատել հանուն հավասար իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավար նախկին պատգամավորգայանը Աբրահամյանին, հետաքրքիր հարցազրույցեր, հետաքրքիր դիտարկումներ արած Տիկին Աբրահամյանը, եթե ընթացեք միացել ուղիղ եթերին, վարկյան նրանց Գայանե Աբրահամյանի հարցազրույցը տեղադրված կլինի մեր պաշտոնական Facebook-յան և YouTube-յան հարթակներում, դիտեք այն ամբողջությամբ։ Եվ շաբաթվա վերջում խոսելու ենք գիտության ու դրա ուժի մասին, մի կողմ թողնենք քաղաքականը, դառնանք հիմքերի հիմքին ու փորձենք հասկանալ, թե այս իրավիճակում ինչպես կարող է օգնել գիտությունը։ Իսկ այդ թեման քննարկելու եմ Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս քարտուղար պրոֆեսոր Արթուր Իշխանյանի հետ, վարկյան նրանց, տաղավարում մնացեք մեզ հետ։ Շեյքում, շահում ու գնում ենք։ Իսկ մենք այժմ բոլորը կարող են շեյքել, իսկ մազերի գույնը կապ չունի։ Ներբեռնիր MyTeam հավելվածը, շեյքիր ամեն օր եւ ստացիր հնարավորություն շահելու Volkswagen ID 4, ինչպես նաեւ բազմաթիվ այլ նվերներ։ Այս անգամ կարող են շեյքել բոլորը, անկախ իրենց կապի օպերատորից։ Telecom Armenia. Շեյքիր եւ շահիր։ Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անդրադառնալը, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին եւ դրա համար անհրաժեշտ է պարզապես հետեւել մեզ։ Մեր ձայնը ավելի լսելի դարձնել՝ տրամադրելով 1 վայրկյան, բաժանորդագրվելով եւ հավաքելով առաջինի YouTube-յան ալիքը, միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին։ Միասին պայքարենք ճշտամական կեղծ նարատիվների դեմ։Այսպես տաղավարում է Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, քարտուղար, պրոֆեսոր պարոն Արթուր Իշխանյանը, շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք, եկաք։ Պարոն Իշխանյան, ցավալիորեն քաղաքական իրողությունները թույլ չեն տալիս շատ դեպքերում գիտության մասին խոսել, մենք բարբերաբար հանդիպում ենք գիտուժի մեր երիտասարդ գործընկերների հետ, բայց կարիք կա հասկանալ, թե ինչպես է առհասարակ փոփոխվել վերջին տարիներին առավելապես Գիտությունների ազգային ակադեմիայի քաղաքականությունը գիտության զարգացման տեսանկյունից, ինչ ձեռքբերումներ են կունեցել 2022 թվականին, որոնք իրենց արդյունքները կարող են արդեն մոտ տարիներին կամ կարճաժամկետ հեռանկարում տալ, որովհետև ահագին, ես ցանկը կարդացի, ահագին փոփոխություններ են եղել գլոբալ առումով։ Տրամաբանությունը փոփոխվել է ակադեմիայի քաղաքականության մշակման, գիտության քաղաքականության մշակման, թե ամեն բան մնացել է նույնը, պարզապես որոշակի հատվածական թարմացումներ են տեղի ունեցել։ Գիտեք ինչ, շատ տարողունակ հարց եք տալիս, բոլոր դեպքերում, եթե անգամ պետք է լինեն փոփոխություններ, դրանք ու ինքնանպատակ չեն, հետևաբար խնդիրը պետք է դնել այլ հարթության մեջ, հարցը առաջին հերթին, ինչ փոփոխությունների կարիք կա, որպեսզի մենք կարողանանք դիմակայել այն մարտահրավերներին, որ այսօր
ունի մեր երկիրը։ Ակնհայտաբար իմ անձնական տեսակետը նաև կարծում եմ ակադեմիայի ընդհանուր տեսակետը, որ այսօրվա մեր գիտական համակարգը ընդունակ չէ, այսպես ասած, արձագանքել պատշաճ մակարդակով այն մարտահրավերներին, որ մենք ունենք։ Ինչպիսի ես չեմ ուզում գլոբալ մարտահրավերներից այս պահին խոսել, որովհետև դրանք ավելի շատ այլ հարթության մեջ են, քաղաքական եւ այլն, բայց ակնհայտաբար կան արդեն կան այլ բնույթի, հարակից բնույթի մարտահրավերներ, ինչպես օրինակ, որոնք այնուամենայնիվ խիստ փոխկապակցված են նաև գլոբալ մարտահրավերների հետ, ինչպես օրինակ մեր տնտեսության թուլությունը, ընդհանուր կրթական մակարդակի անբավարար լինելը եւ այլ հարցեր, արդյունաբերության թերզարգացվածությունը, հա, այդ բոլորը բնականաբար կազմում են մեր գլոբալ անվտանգության երկրի զարգացման հիմքը։ Հարց պետք է տալ, ըստիս հարցը պետք է դրվի հետեւյալ կերպ. Ինչ պետք է փոխվի ընդհանրապես, կամ ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն, որպեսզի մենք այդ բոլոր ուղղություններով գրանցենք առաջընթաց։ Ակնհայտաբար մենք խոսում ենք գիտության նարնչվող խնդիրներին։ Մենք ունենք անվտանգության լուրջ խնդիր, չէ՞, հետևաբար ռազմաարդյունաբերական զարգացման անհրաժեշտություն կա, ինչ պետք է անել, որ իր ինչ ներդրում կարող է ունենալ գիտությունն այդտեղ եւ այլն, այս օրինակ հարցեր։ Այդ բոլոր հարցերը կազմում են մի մեծ բազմություն, որն առանձին վերցրած, առանձին ուղակը լուծել ընդունակ չէ։ Այստեղ անհրաժեշտ են կոհերենտ քայլեր, որոնք պետք է արվեն գիտական գործունեություն վարող հաստատությունների կողմից, պետական լիազոր մարմնի կողմից գիտության ոլորտում, դա գիտության կոմիտեն է, նաև բուհական համակարգի կողմից, ինչպես նաև մեր կառավարության եւ անշուշտ ակադեմիայի, որովհետեւ ակադեմիան իրենից ներկայացնում է գիտական գործունեություն իրականացնող կազմակերպությունների առավել մեծ ցանցը երկրում, այն միակը չէ, ամբողջը չէ, բայց առավել մեծ մասն է կազմում։ Եվ այդ առումով պետք է խիստ տարբերել երկու բան։ Մեկը դա այն, որ ակադեմիան այդ բոլոր ինստիտուտների միավորումն է, որոնք բազմաթիվ ուղություններով են գործում, կա ակադեմիան ունի 5 բաժանմունք, այդ բաժանմունքներից մեկը հումանիտար հասարակական գիտություններին է անդրադառնում, հայագիտությանը եւ այլն, մյուսը քիմիայի եւ երկրի մասին գիտություններին, մեկ այլը մաթեմատիկա եւ ինֆորմատիկա, տեխնիկական գիտություններ, ապա մեկ բաժանմունք ֆիզիկա, աստղաֆիզիկա եւ բնական գիտությունները, որի մեջ կենսաբանությունն է եւ այլն, դա ահռելի 30 ինստիտուտների ցանկ է։ Բացի այդ կա ակադեմիայի նախագահությունը եւ ակադեմիկոսների ինստիտուտը, հա, այս բոլորը միասին դա է ակադեմիան։ Ուրեմն քայլերը, որոնք պիտի ձեռնարկվեին, որոնք մենք գիտակցում ենք, որ պիտի ձեռնարկվեին, գիտակցել ենք եւ այդ մասին ասել ենք անցած տարի տարեկան ժողովում ակադեմիայի նախագահը շարադրել է այն տեսլականը, որը մենք տեսնում ենք, ինչ պիտի արվի, եւ այդտեղ հետեւյալ քայլերն ենք մենք տեսնում։ Առաջին, բնականաբար պետք է ելնել այն վիճակից, ինչ մենք ունենք, եւ այն տեսլականից, ինչ ուղղությամբ ուզում ենք շարժվել։ Մենք այս պահին ունենք ցավոք սրտի խիստ տկարացած համակարգ, դա նշանակում է, որ այդ 30 ինստիտուտներից մի զգալի մասը շատ փոքր քանակով աշխատակիցներ ունի եւ շատ թույլ է զարգացած, նրա ենթակառուցվածքները թույլ են զարգացած սարքավորումներով, քիչ է հագեցված եւ այլն եւ այլն։ Հետեւաբար կարիք կա, և դա մեր գործունեության նպատակը խնդիրներից մեկն էր դրված այս տարվա համար,
այդ ինստիտուտների միավորումը կազմել ավելի խոշորացված կենտրոններ, որը ինչ կտա մեզ, մենք ամեն մի քայլը մենք պիտի տեսնենք, թե ինչ է դա մեզ տալու, հա, դա մեզ տալու է ուրեմն առաջին հերթին բավականաչափ կրիտիկական զանգված գիտնականների այդ կենտրոնում, որպեսզի իրականացվի, որպեսզի ստեղծվի նորմալ գիտական միջավայր, որտեղ հնարավոր լինի անցկացնել սեմինարներ, քննարկումներ եւ այլն, բավականաչափ կրիտիկական զանգված լինի, հա, այդ խոշորացումները ուղված են դրան։ Երկրորդ, օրինակ բնական գիտությունների ոլորտում խոշորացումները կարևոր կլինեն նաեւ ընդհանուր սարքերի բազա ձևավորելու համար, արդիականացնելու համար, որովհետև առանձին վերսաց ինստիտուտների համար միջոցներ շատ ավելի շատ կծախսվեն, քան եթե նրանք ունենան ընդհանուր բազա։ Եվ մեր պլանների մեջ կար ուրեմն 8 այդպիսի խոշորացված կենտրոնի ստեղծում։ Տեսեք, մենք պլանավորում ենք արդեն այս տարի ունենալ 2-3 նման, ցավոք սրտի դա տեղի չունեցավ, բայց քայլերն արված են այդ ուղությամբ 2 կենտրոնի ստեղծման, եւ մենք պլանավորում ենք հաջորդ ապագա 3 տարիների ընթացքում եւս 2 ական այդպիսի կենտրոն ստեղծել։ Բայց տեսեք, երբ ես ասում եմ ցանկացած քայլը համալիր է, ասենք եթե մենք ուզում ենք ստեղծել այդ կենտրոնը եւ այն չենք ապահովելու համապատասխան նյութատեխնիկական բազայով, ապա մեծ առաջընթաց չի գրանցվելու, մեծ խնդիրներ դնելու համար անհրաժեշտ են նաև լուրջ արդիականացնել գիտական սարքավորումների բազան, որը 30 տարի համարյա չի արդիականացվել, չի փոխվել, եւ մենք հիմնականում ունեինք 70-ական, 80-ական անցած տարի սարքեր, հա, բնականաբար նրանք եւ բարոյապես են մաշվել եւ ֆիզիկապես են մաշվել եւ դրանցով հնարավոր չի իրականացնել լուրջ գործառույթներ։ Բայց այս կենտրոնների ստեղծումը հույնքնանպատակ չէ, նպատակը պետք է լինի մեծ պետական, նույնիսկ ազգային, ես կասեի, ծրագրերի իրականացումը, եւ ակնհայտաբար մեգա ծրագրերը հանդիսանում են պետությունների զարգացման կարևորագույն 20-րդ դարի փորձի հիման վրա կարևորագույն բաղադրիչ, ինչպես օրինակ ռուսական ատոմային ծրագիրը կամ բեսերական ծրագիրը, ամերիկյան Մանհեթեն ծրագիրը եւ այլն, հա, նման։ Ուրեմն ակադեմիան կարող էր եւ ըստ իս պետք է հանդես գա որպես նմանատիպ ծրագրերի գեներացնող մարմին, ուղեղային կենտրոն, եւ այդ ծրագրերը կառավարությանը, բնականաբար առանց համապատասխան պետական ծրագրի ոչինչ հնարավոր չի անել, առաջարկել կառավարությանը, եւ կառավարության կողմից հավանության արժանանալու պարագայում իրականացնել։ Եվ ահա այդ պատճառով մեզ անհրաժեշտ է որոշակի փոփոխություն կատարել ակադեմիայի ստրուկտուրայում, որպեսզի այն վերածվի նմանատիպ մարմնի։ Առ այսօր այդպիսին այն չի եղել։ Ակադեմիան եղել է կառավարության խորհրդատու ըստ օրենքի, ակադեմիայի մասին գործող օրենքի, այդ ֆունկցիան կատարել է եւ կատարում է այսօր։ Ես ձեզ պիտի ասեմ, որ մենք տարվա ընթացքում ստանում ենք մոտ 1000-ի կարգի տարատեսակ նամակներ տարբեր գերատեսչություններից, տարբեր արդարադատության նախարարությունից, փորձակնություն ինչ որ իրականացնելու համար, կամ արտաքին գործերի նախարարությունից ինչ որ համապատասխան կարծիք տալու, ինչ որ մի հայտի բյուրոկրատական գործընթացի անկեղծ լինենք, այո, դրանց մի զգալի մասը բյուրոկրատական է, բայց մի զգալի մասը օրինակ անվտանգության ծառայությունից ստացվում է, ասենք թե սահմանին հայտնաբերված ինչ որ նյութեր, որոնք պետք է իրականացնել համապատասխան փորձակնություն, լոկալ նշանակության բաներ են, որոնք կարևոր են, այո, դրանք կարևոր են, եւ դա արվել է եւ արվում է հիմա էլ, բայց դրանք բեկումնային նշանակություն չեն կարող ունենալ, որտեղ առօրյական գործ է։ Իսկ մեզ անհրաժեշտ են նաեւ բեկումնային քայլեր։ Եվ եթե թույլ տաք, հենց այդ բեկումնային քայլերի հետ կապված, եթե ես չեմ սխալվում, օրենսդրական ճանապարհով վերանայվել է ղեկավար կազմի տարիքային շեմը,
պետպիտությունների ազգային ակադեմիայի, դերևս ոչ։ Դերևս չի վերանայվել, դա նախագիծ է։ Բայց նման առաջարկություն կա, որ 75-ը լրացած ակադեմիկոսները խոշոր հաշվով պիտի թոշակի անցնեն եւ այդ ղեկավար տեղերը պիտի զբաղեցնեն ավելի երիտասարդները գուցե։ Օրինակ, ես վստահ եմ, որ դուք տեղյակ եք, ահագին նախաձեռնություններ կան Հայաստանում գիտական երիտասարդների խմբեր, բայց ամենահայտին գիտուժն է, որի շրջանակում կուտակված են լավ ու ֆանտաստիկ ուղերներ, ովքեր բացի են, որ գիտությամբ են զբաղվում, նաև այդ գիտությունը վերածում են բիզնեսի, աշխատանք են կատարում ռազմաարդյունաբերության ոլորտում, կլինի նորագույն տեխնոլոգիաների, ծրագրային ապահովման, ավտոմատացված համակարգերի, ակնհնարակություն չունի, ահագին աշխատանք են կատարում։ Եվ ամբողջ խնդիրը այն է, որ ասում են, որ ռազմավարությունների մշակման խնդիր կա Հայաստանում, և դա նաև գիտությունների ազգային ակադեմիայից է կախված, որ գիտության ռազմավարություն որպես այդպիսին, գիտության զարգացման ռազմավարություն որպես այդպիսին Հայաստանում չկա։ Եվ պետությունը կամ գուցե կա, բայց գործուն չէ։ Եվ տպավորություն է ստացվում, պետությունը ամբողջությամբ չի հասկանում ժամանակակից գիտությունն ինչպիսին է ու ինչ գործիքներ ու լծակներ է պետք տալ երիտասարդներին ա ներգրավվելու գործընթացների մեջ և բ նրանց մոտիվացնելու աշխատը։ Տեսեք, դուք ասում եք բազմաթիվ բաներ, ես հերթով դրանց փորձեմ պատասխանել, դրանք բոլորը երիտասարդացման մասին է, եկեք կենտրոնանանք երիտասարդացման վրա։ Հերթով ասեմ, ուրեմն դուք բազմաթիվ կարևոր բաներ եք ասում, բոլորն էլ կարևոր են, հերթով անդրադառնամ։ Երիտասարդացման խնդիրը, ուրեմն նախ եւ առաջ ես միանգամից նշեմ, որ այդ կետը, օրենսդրական փոփոխության, որ դուք նշեցիք, դա ուրեմն նախաձեռնություն է, որ ավելի ճիշտ նախագիծ է ներկա գործող օրենքում փոփոխություններ իրականացնելու։ Այն բոլորովին վերջերս դրվեց քննարկման և քննարկման ժամկետը հունվարի 4-ն էր, և պետք է ասել, որ օրինակ այդ առաջարկը հենց ակադեմիայի առաջարկն է, այնտեղ ներառված են բազմաթիվ մեր առաջարկներ այս նախագծում, և դա հենց մեր առաջարկներից մեկն է։ Եկեք հասկանանք, թե ինչ նպատակի, ինչի համար է դա կրկին արվում։ Ես անընդհատ ուզում եմ շեշտել, որ բոլոր քայլերը պետք է ինքնանպատակ չլինեն, պետք է ունենան կոնկրետ նպատակ։ Երիտասարդացման խնդիրը ունի երկու շատ տարբեր, բայց բնականաբար փոխկապակցված հարթություններ, երկու միանգամայն տարբեր։ Առաջինը դա ընդհանրապես գիտական գործունեություն վարող գիտաշխատողների տարիքային բաշխվածությունն է։ Եթե մենք նայենք տարիքային բաշխվածությունը բոլոր գիտնականների, բոլոր ինստիտուտների, ապա մենք կարող ենք տեսնել, որ մենք ունենք երկու գագաթ, այսպեսի երկ գագաթ պատկեր է։ Այդ գագաթներից մեկը դա երիտասարդների գագաթն է, մեջին տարիքը մոտավորապես 28-30, այսպեսի մի գագաթ է։ Այդ գագաթը տարի առ տարի մենք նայում ենք 20 տարվա, այն չի փոխվում ոչ մի կերպ, այն կանգնած է։ Դա նշանակում է, որ մենք երիտասարդներ են գալիս և նույնքան էլ դուրս են գալիս։ Եթե նրանք մնային, ապա տեղի կունենար կուտակում, տեղի կունենար աճ, տեղի կունենար փոփոխություն, որևէ փոփոխություն չի կատարվում արդեն մոտ 20 տարի։ Դա նշանակում է, որ ներհոսքը և արտահոսքը հավասար քանակություն ունեն։ Բայց մենք ունենք երկրորդ պիկը, որի միջին տարիքը այսօր 67-68 է, թոշակային տարիք է։ Այս պիկը սրանից 10 տարի առաջ, 10 տարի այս կողմ էր, և այն ամեն տարի այսպես մեծանում է մեկ տարով և թվականակով պակասում։ Դա մեծահասակների պիկն է, և իսկ այս երկու գագաթների միջև դատարկություն է 35-ից ու 40-ից ավել ճիշտ մինչև 55 տարին այսօր, որը գիտնականների առավել արդյունավետ տարիքն է։ Ահա երիտասարդացման խնդիրը, հիմնական խնդիրը սա այս բացատի լրացումն է, ինչպես անել, որ մենք ունենանք այդ սերնդի գիտնականներ։ Գլոբալ խնդիրը, կարևորագույն խնդիրը, այն մյուսը երկրորդը, որին ես հիմա կգամ, որը կապունի ակադեմիայի հետ եւ այլն, այն իր կարևորությամբ 100 անգամ զիջում է այս խնդրին։ Այս խնդիրը հետեւյալն է, մենք ունենք երիտասարդներ, գալիս են ասպիրանտուրաներ, սովորում են, պաշտպանում են եւ այլն, բայց նրանք դուրս են գալիս կամ այլ ոլորտներ, բարձր տեխնոլոգիաների այդ ոլորտ եւ այլն, կամ արտասահման են հեռանում։ Նրանք չեն մնում այստեղ
Իսկ այն երիտասարդները, որոնք կազմում են այս գագաթը, նրանք սովորաբար ասպիրանտուրա ընդունված նոր ավարտասներն են եւ այլն, նրանց արդյունավետությունը գիտական դեռևս բարձր չէ, նրանք հասուն չեն, բոլոր հասուն կադրերը հոսում են, եւ իրոք, եթե մենք նայենք մեր գիտական արդյունքը, նայենք թե ինչքան հոդվածներ ենք մենք տալիս միջազգային գիտատեղեկատվական շտեմարաններում, ապա նրանց գերակշիռ մասը տալիս են այս մեծահասակները, եւ քանի որ նրանց թիվը բնական պատճառներով պակասում է տարի առ տարի, նրանք ծերանում են ամեն տարի մեկ տարի, ամեն տարի մի տարով այսպես տեղաշարժվում է դա, բնականաբար ուրեմն եւ պակասում է ծվականակը, ստացվում է, որ բացատը մեծանում է, եւ մենք ունենք արդեն 18-19 թվականից սկսված մենք գրանցում ենք գիտական արդյունքի անկում, որը գնալով արագանալու է։ Մեր դիրքերը գիտական աշխարհում միջազգային այդ ցուցանիշներով տեղեկատվական, նրանք գրանցել են անկում, եւ այս տարի ցավոք սրտի ավելի շատ, քան անցյալ տարի։ Ահա որտեղ է գլոբալ խնդիրը։ Եվ գլոբալ խնդիրը, գլոբալ կարևորության գիտության ոլորտի, նան առավել կարևոր, այսպես ճնշող բոլոր, առավել կարևոր խնդիր պետք է նշել, դա գիտնականների թիմն է ընդհանրապես։ Բանն այն է, որ աշխարհի միջինից 2-3-2.5 անգամ պակաս թիվ ունենք մենք այսօր։ Ամբողջ երկրում մենք ունենք 4000 գիտնական, ավելի քիչ, 3900-ի կարգի, այսինքն 1 միլիոնի հաշվով 1300 գիտնական, որը մոտ 2-2.5 անգամ պակաս է միջինից աշխարհի։ Մեզ այս շտապ կարգով անհրաժեշտ է 8000 գիտնական բերել, 4000 ունենք ընդամենը, 8000 բերել, հարց որտեղից, ինչպես, եթե բուհերը չունեն այդ քանակությամբ ասպիրանտներ, ուսանողներ եւ այլն։ Ահա գլոբալ երիտասարդացման խնդիրը, սա է գլխավոր խնդիրը, մեզ անհրաժեշտ է, եւ արդեն նույնիսկ առաջանում է հարց. արդյոք մենք անցել ենք անդառնալիության սահմանը, ես ցավով եմ սա ասում, արդյոք հնարավոր է ընդհանրապես հետ բերել դիրքերը, թե ոչ։ Սա մեծ հարց է, ցավոք սրտի, որ այս հարցի լուծումը մեծապես պայմանավորված է բուհական համակարգի ռեֆորմի, նաև ընդհանրապես ոլորտը շատ գրավիչ դարձնելու, մրցակցային դարձնելու, այսինքն մեծ ներդրումների եւ շատ այլ հանգամանքների հետ, սկսած քարոշչությունը եւ այլն, բազմաթիվ հանգամանքներ, որոնք բոլորը դուրս են ակադեմիայից, ակադեմիան կարող է այդտեղ որոշակի ինչ-որ ներդրում կատարել, բայց շատ աննշան։ Իսկ ճնշումները, ակադեմիան ի վերջո ակադեմիա է, խոսք որևէ կարույց Հայաստանում երկրորդ ակադեմիա չկա Հայաստանում։ Ակադեմիան այն կարույցն է, որ ծանր ձեռքով կարող է անդադար ճնշել կառավարությանը գնալ ռադիկալ լուծումների, անել հեղափոխություն կրթության համակարգում եւ ապահովել այդ ուտը։ Եկեք այսպես, խնդիրն այն է, բանն այն է, որ ակադեմիան ամեն տարի տվել է ինչ-որ եզրակացություններ, ինչ-որ հանձնարարություններ, երաշխավորություններ, ինչ-որ բաներ անելու առաջարկներ եւ այլն։ Իրականությունը շատ պարզ է, այն երբեք չի դիտարկվել, միշտ անտեսվել է, միշտ այս 30 տարիների ընթացքում, սա է ցավը։ Բա մենք ունենք, չէ՞ գոնե գիտնականներ, ովքեր որպես մտավորականներ կարող էին իրենց խոսքը հանրայնացնել եւ այս պիսով ճնշում գործադրել հենց իշխանության։ Ինչու եմ ես զարմացած դրա վրա, որտեվ կար Վիկտոր Համբարձումյան, ով կարող էր խորհրդային միության ամբողջ տարածքում լուծել այնպիսի կարևորագույն խնդիրներ, եւ որևէ մեկը դժվար թե ռիսկ աներ հաշվի չնստել իր հետ։ Ռիսկ չէր անի, չէ՞, որևէ մեկը Վիկտոր Համբարձումյանի հետ հաշվի չնստել։ Բայց ի՞նչ է պատճառը, որ մեր ակադեմիայի պատասխանը շատ պարզ։ Վիկտոր Համբարձումյանը ստանում էր երկրում ամենաբարձր աշխատավարձը, Դեմիրճյանից բարձր, եւ ցանկացած գիտության դոկտոր ստանում էր Կոմկուսի կենտկոմի քարտուղարից ավելի բարձր աշխատավարձ, այսինքն կար դրված սոցիալական դիրք, պետական քաղաքականությամբ տարվում էր քաղաքականություն, որը բոլոր խորթային, օրինակ, բոլոր խորթային միության բոլոր կինոստուդիաներին, բոլոր միջեցվեց սրահանք նկարահանվածունական թվականներին, նկարահաներ, ֆիլմեր գիտնականների վերաբերյալ, բոլոր
Ադրբեջան ֆիլմը, վրացական ֆիլմը, հայ ֆիլմը, տաջիկ ֆիլմը եւ այլն, բոլորը նկարեցին, բոլորը շեդևրեր։ Մեր շեդևրը բարև ես եմ։ 9-1 տարվա 9 օրը, խնդրեմ, ուրեմն ռուսականը, որտեղ գլխավոր դերերում են ֆիզիկոս տեսաբանը Սմակտունովսկին, ֆիզիկոս փորձարարը Բատալովը, այդ ժամանակվա սիմվոլները եւ այլն, այդ բոլորը միասին, այդ բոլորը միասին, իսկ երբ գիտության դոկտորը Հայաստանում սկսեց ստանալ նվազագույն աշխատավարձի չափ, եւ միանգամայն պարզ դարձավ, որ եթե նա մի հատ էլ ձայն հանի, կզրկվի նաեւ դրանից, ապա ձեր հարցի շատ պատասխան։ Եվ երբ, բա իսկ այդ ինչու խորհրդային միության ժամանակ, եկեք հարցը այսպես տանք, Հայաստանն ուներ 32,000 գիտնական, ինչը աշխարհի միջինից 2 անգամ բարձր էր, իսկ այսօր 2 անգամ ցածր միջինից, բոլոր այդ հանգամանքները միասին բերեցին նրան, եւ սրանք օբյեկտիվ հանգամանքներն են, կան սուբյեկտիվ հանգամանքներ։ Սուբյեկտիվ հանգամանքներն այն են, որ օրինակ հումանիտար ոլորտը էապես վատացավ ներքին տարբեր պատճառներով, բազմաթիվ պատճառներով, բազմաթիվ պատճառներով գիտնականի ձայնը դարավ չլսվող։ Երբ դուք ասում եք, ինչու Վիկտոր Համբարձումյանը, որտեղ Վիկտոր Համբարձումյանը, Վիկտոր Համբարձումյանի հեղինակությունը պաշտպանվում էր խորհրդային գերկայսրության կողմից, ահա այդ պատճառով։ Իսկ այսօր այդ միգուցե երիտասարդ գիտնականը, որ կամ գիտնականը, որն ունի շատ արժանավոր ուրեմն արդյունքներ եւ այլն եւ այլն, երբ նա 20 տարի ստանում էր նվազագույն աշխատավարձ, չէ՞ որ գիտնականների աշխատավարձը երկրում ամենացածրն էր, ամենացածրը, որովհետեւ պահանջարկը կորավ գիտնականների, թե որտեղ պետությունը չուներ պահանջարկը դրա, որտեղ թե պետությունը գուցե գումար չուներ, որտեղ այսօրվա պես հիշում եմ մեմուարները կարդալուց Գուրզադյանի, ասում են, որ ես ունեի մի ֆանտաստիկ առաջարկ Վազգեն Սարգսյանին, տվեք ինձ X քանակությամբ գումար եւ ես պատրաստ եմ այնպիսի ճշգրտությամբ զենք պատրաստել ձեզ համար, որ պատերազմ վաղակորոն կարող է դադարել։ Ի վերջո, եթե Հայաստանը այդ գումարը ունենար եւ վստահ եմ, եթե Վազգեն Սարգսյանը կարողանար ճարը տեսնել այդ գումարը գտնել տալ Գուրզադյանին, գուցե Գուրզադյանը իրապես այդ զենքը մոգոներ։ Բայց արդյոք այդ իրողություններն էին 90-ականների, որ հիմք դրեցին այս խարխլման, եւ սա այդ շեղով էլ առաջ գնաց ու հասավ այն օրվան, որը մենք այսօր ունենք։ Այն, ինչ մենք ունենք, դա բոլոր դեպքերում երկրի ընդհանուր ընթացքի արդյունքն է։ Ընդհանուր ընթացքը պայմանավորված է բազմաթիվ բաներով։ Ինչու մենք ոչնչացրինք մեր արդյունաբերությունը, ինչու մենք իրականացրինք այդպիսի գյուղատնտեսական ռեֆորմ, ես նկատի ունեմ հողի սեփական աշնորհումը շատ ոչ բարենպաստ, շատ չմտածված եղանակով, հա, օրինակ քանդելով այդ տրակտորային պարկերը եւ այլն եւ այլն, հա, որը ինչու դրանք բազմաթիվ ինչուներ են։ Բազմաթիվ ինչուների մեջ կա հետեւյալը, կա շատ կարեւոր բան, այն, որ մենք 90-ական թվականների վերջերին վերացրինք ռազմարդյունաբերությունը։ Չէ՞ որ 90-ականների սկզբում, նախ եւ առաջ անկախության շեմին Հայաստանը ուներ հրաշալի ռազմարդյունաբերական կոմպլեքս, երևի ամենազարգացածը հարաբերությունների մեջ, բայց այն ամբողջությամբ այդ հիմնարկները ոչնչացվեցին, սարքավորումը ջարդոնի տեղ վաճառվեց եւ այլն եւ այլն։ Եթե երկիրը, ընդ որում դուք պատկերացնում եք, դա իրականացվել է մի երկրում, որ այդ նույն ժամանակաշրջանում տարավ պատերազմ, առաջին Արցախյան պատերազմը, եւ այնուամենայնիվ այդ բոլոր ռազմարդյունաբերական համալիրները ոչնչացվեցին, անձամբ ես ներգրավված եմ եղել պետական ամենամեծ այդ ժամանակների ռազմական ծրագրում։ Այդ ծրագիրը, երբ որ փակվել էր, ես բազմաթիվ անգամներ առիթ ունեցել եմ իմ հարցազրույցներում այս փաստերը նշել, դեռ 10 տարի առաջ, դուք կարող եք նայել 15 տարի առաջ եւ այլն, միշտ պայքարել եմ մատնանշելով, որ խիստ աններելի սխալ է հանդիսանում մեր պարագայում կապել մեր ամբողջ զինամթերքի եւ այլնի մատակարարումը արտաքին աշխարհից
anajește cazmacherpel se pacană e valen. E vier vor in nesună iot ut in tvacaner, in vest tvacaner, in pac vumein. Meng amenker dradem bohokeleng. Ես իմ ձայնը բարձրացրել եմ ոչ միայն ես բազմաթիվ, ուրեմն այն բոլոր խմբերը, որ դրանով զբաղվում էին, մենք ամենավերջինը փակվեցինք, կարելի ասել, բոլորն էլ բողոքում էին, բացատրում էին եւ այլն, բայց դա չընդունվեց եւ չընկալվեց։ Եվ երբ տալիս են հարց, թե ինչու, այստեղ ես միշտ կարող եք նայել իմ հարցազրույցները, ես միշտ պատասխանել եմ, որ ես չեմ կարող ճշգրիտ պատասխանել, բայց ես ենթադրում եմ, որ դա եղել է արտաքին ազդեցության արդյունքում։ Արտաքին ազդեցություն, որը պահանջում էր փակել դրանք։ Եվ երբ 13 թվականին թե 12 թվականներ նորից սկսեցին վերականգնել ռազմաարդյունաբերական համալիրը, նախ կոմիտե ստեղծեցին եւ այլն, ընդ որում դանդաղ, լրիվ ոչ ադեկվատ և ոչ պրոֆեսիոնալ զարգացում, ոչ ադեկվատ զարգացումների այն արագությանը, որոնք ունեինք, այդ դա ցավալի էր։ Սրանք հարցեր են, որոնք կանգնած են օդում։ Ցավալիորեն այդ բացն էլ, որ բաց թողնված ժամանակը, որ կարող էինք օգտագործել եւ 2020-ին ունենալ այն ինչ որ հիմա ամեն չնայած հիմա էլ անդադար խոսում ենք, ասում ենք մենք այս հնարավորություն ունենք, այն հնարավորություն ունենք, բայց բառացիորեն երկնքում ոչ մեր դրոններն ենք տեսնում, մարոթաչունները, ոչ էլ հողի վրա նորագույն տեխնոլոգիաներով տանկերը, որոնք հայկական ընկերություններն են արտադրել, ամենայն հավանականությամբ դրսից առաջարկները ավելի լավն են, քան ներսից։ Պարոն Իշխանյան, անչափ շնորհակալ եմ, ցավալիորեն ժամանակը թույլ չի տալիս երկարացնել զրույցը, բայց անչափ հետաքրքիր, ես կարծում եմ մենք պարբերաբար պիտի հանդիպենք այս հարցերը քննարկելու, մտահոգությունները բարձրացնելու մասով, որովհետև այո, լրատվությունն էլ այս առումով են ուժներ, որը ստիպելու է գիտնականներին լսելի դարձնել եւ այո, ակտիվացնել ճնշումները որոշում կայացնողներին։ Շնորհակալություն, բայց ես կարող եմ գոնե մեկրոպե, ուրեմն տեսեք, ես ցավում եմ, որ մեզ շահաջողվեց չեղավ ժամանակ ներկայացնելու այն բոլոր առաջարկները, որոնք ակադեմիան այս պահին մշակել է, առաջարկել է, դրված են սեղանին, եկեք իրոք հանդիպենք դա անելու։ Գիտեք ինչ, խոսակցությունը պրոֆեսիոնալ է միայն երբ այն նախապատրաստված փորի վրա։ Ես զբաղված էի այս ընթացքում նախապատրաստելու, թե ինչ քայլեր է պետք անել։ Այո, ակադեմիան, երբ ես ասացի, օրինակ, երիտասարդացումը երկու միանգամայն տարբեր հարթություններում է, ես ընդամեն նշեցի մեկ հարթությունը, գլոբալ հարթությունը։ Հիմա կա երկրորդ հարթությունը, կա գիտության մենեջերների հարցը։ Եվ այ գիտության մենեջերները, ինստիտուտների տնօրենները, ապա ակադեմիայի նախագահությունը, ակադեմիայի բաժանմունքները, ակադեմիկոսները եւ այլն, հա, դրանք գիտության մենեջերներն են, դրանք այն սա առանձին կարևորագույն խնդիր է, այստեղ մեզ անհրաժեշտ է լրիվ նոր խոսք, երիտասարդական ավիուն, սա այլ հարթություն է, սակայն չունի այն մասին, բայց դու ամենաբարդ բաներից մեկն եք ասում, բայց այ հենց դրան էլ ուղված էր օրինակ մեր այս առաջարկը եւ նմանատիպ մի քանի առաջարկներ։ Ցավոք սրտի, մենք այդ առաջարկներն արել ենք տարի սկզբին, արել ենք դեռևս նախանցյալ տարվա վերջին, եւ այս մենք չենք տեսել ցավոք սրտի, մինչեւ վերջերս չենք տեսնում ընդառաջ քայլեր կառավարության կողմից, որտեղ սա սրանք խնդիրներ են, որոնք պետք է լուծվեն համատեղ, որովհետև բոլոր դեպքերում կառավարությունն է, որպես ակադեմիայի հիմնադիր, հաստատում նրա կանոնադրությունը, օրենքը իր մասին եւ այլն։ Մենք այս տարի չկարողացանք անել այն մեծ փաթեթը քայլերի, արեցինք այն ամենը, ինչ հնարավոր է, բայց չկարողացանք անել ամբողջը, այն պատճառով հենց որ չկային այդ հանդիպակաց քայլերը։ Մենք այսօր ակնկալ եւ մեր ի ուրախություն մեզ եղավ այս շրջանառության մեջ դրվեց այս նախագիծը, որտեղ մեր առաջարկների մի մասը ներառված է։ Ես հույս ունեմ կառուցողական երկխոսության կառավարության եւ ընդհանրապես հանրության հետ, այդ թվում գիտուժի, այդ թվում լրատվամիջոցների, որովհետեւ գիտությունը մեր հավաքական անվտանգային ամ խնդրի լուծման բաղադրիչներից մեկն է հաստատ։ Սա պետք է լինի, այո, հիմքն է եւ հետեւաբար դա պետք է լինի մեր ընդհանուր հանրության հոգացության կենտրոնում, եւ այնպես որ ես շնորհակալություն եմ հայտնում հրավերի եւ հնարավորություն տալու համար արտահայտվելու, այո, եկեք մենք բարբերաբար հանդիպենք, մենք պետք է գործենք շատ ավելի արագ։ Մենք վտանգված ենք, գոյութենական վտանգի առաջ ենք կանգնած, մեզ պետք է գործել արագ եւ այստեղ կոհերենտ
գործելը լրատվամիջոցների, կառավարության, լիազոր մարմնի, ակադեմիայի, ակադեմիան գիտակցում է իր կենտրոնական դերը, գիտակցում է, ուզում է։ Մենք պատրաստ ենք, անում ենք մեր քայլերը։ Մեզ անհրաժեշտ է կոհերենտ ձևով բոլորիս հանրությանը փորձել այդ եղած խնդիրները լուծել։ Օրինակ այս գլոբալ խնդիրը, որ ես ասացի երիտասարդացման նոր հոսքի կարևորության։ Շնորհակալություն։ Պարոն Շահյան, ամեն դեպքում մեր լրատվամիջոցը և մեր հեռուստաալիքը ձեզ օգնական է դարձում, մենք պարբերաբար կհանդիպենք արդյունքները արձանագրելու և խնդիրները ևս արձանագրելու համար։ Շնորհակալ եմ կրկին, որ ժամանակ գտաք, եկաք, մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնում եմ, որ տաղավարում հյուրընկալել էի գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, քարտուղար պրոֆեսոր Արթուր Իշխանյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Հիշեցնեմ, որ Հայաստանում է գտնվում Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ Յաել Բրաուն-Պիվեն այսօր, և նրա գլխավորած պատվիրակությունը այսօր այցելել են նաև զինվորի տուն։ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը խոստացել է Ֆրանսիա հասնելուն պես Փարիզի հաշվանդամների տանը փոխանցել զինվորի տան հետ գործակցելու գաղափարը։ Հուսով ենք, որ այդ գաղափարը կիրագործվի, որովհետև Փարիզի հաշմանդամների տունը հզոր և խոշոր ավանդույթներ ունեցող ինստիտուտ է, որը կարող է մեծապես աջակցել և օգտակար լինել մեր զինվորի տանը։ Դրանից զատ հայտնի դարձավ նաև, որ Փաշինյանն է ընդունել Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը, տեսնենք ինչ մանրամասներ կան դրա հետ կապված։ Ասում է, որ Նիկոլ Փաշինյանը ողջույնի խոսքով հղել Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահին, քանի որ տեքստը ահագին երկար է, ես այն չեմ վերընթերցի, բայց վստահաբար այնտեղ շատ նյուանսներ կան և կարևոր դրվագներ կան, որոնք մենք արդեն կքննարկի ենք երկու շաբթի օրը, կապ հաստատելով այդ թվում նաև Ֆրանսիա և ամփոփելով այս այցի արդյունքները։ Այս ժամի համար կարծես այսքանը, բարեկամներ, շնորհակալություն եմ հայտնում վերջին երկու ժամերի ընթացքում և առհասարակ օրվա ընթացքում առաջին կետեմի ուղիղ եթերում մեր հարցազրույցներին, մեկնաբանություններին, հաղորդումներին հետևելու համար։ Մենք շարունակում ենք ուշի ուշով հետևել իրադարձությունների ընթացքին, ինչպես արդեն նշվեց, Արցախում համացանցով վերականգնված է, ասել է, թե մեր հայրենակիցները Արցախում տեղեկատվական բլոկադայի մեջ են գոնե թե այս պահին, և հուսանք, որ բլոկադան մոտ օրերիս, մոտ ժամերիս, մոտ րոպեներին առհասարակ կավարտվի և ազատ երմուտը Արցախ հայերի համար կվերականգնվի։ Այս ժամի համար այսքանը, կրկին շնորհակալ եմ ձեզ, տաղավարում ձեզ համար աշխատեց Դավիթ Գրիգորյանը, հանդիպենք երկու շաբթի, ճիշտ նույն ժամին 20:00-ին, մնացեք հաղորդությամբ առայժմ։